Ընկերներ, օրակարգը ձեզ բաժանված է։ Բարոյն Գաբրիելյան, եկեք։ Օրակարգում երկու հարց ունենք։ Ես ուզում եմ առաջարկեմ երկրորդ հարցը արագ անցնենք, որտեղ ինքնաստեղության մեր աշխատակարգին է վերաբերվում քաղաքացիների ընդունելության։ Ձեզ բոլորիդ բաժանված է գրաֆիկ այբենական կարգով, հանձնաժողովի բոլոր անդամները ամիսը մեկ անգամ քաղաքացիների ընդունելության գրաֆիկա կազմված։ Սկսում է Տիգրան Աբրավյանով, վերջացնում է Հայկ Սարգսյանով։ Եթե կողմ եք, սա պարզապես համաձայնվենք, անցնենք օրակարգի պարտադիր կետին։ Համաձայն եք։ Հարցեր կան, ասեք, խնդրեմ, պարոն Ալեքսանդրյան։ Համաձայն եք։ Ու չենք քվեարկում, որտեղ էլ մեր աշխատակարգն է։ Ուրեմն օրակարգի հետ կապված ասեմ, որ մենք ստացել ենք Հայաստան Դաշինքի կողմից առաջարկ, հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ համադրական օրենքի 138 հոդվածի 3-րդ մասը եւ ղեկավարելով նույն հոդվածի 2-րդ մասով մեզ է ներկայացված մեր հանձնաժողովին այժմ Հայաստան խմբակցության որոշումը մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածու առաջադրելու մասին։ Պարոն Ղազինյանի նորից թեկնածուն է առաջարկվել։ Գիտեք, որ ըստ կանոնակարգ օրենքի, եթե մերժվում է, ասեմ, որ այստեղը ընդդիմությանն է պատկանում, ըստ Դոնթի Բանաձևի, եթե մերժում է թեկնածուն, 5-օրյա ժամկետում կարող են ներկայացնել նույն թեկնածուին կամ այլ թեկնածուին եւ մենք այդ ընթացակարգը պետք է անցնենք։ Եկեք հաստատենք օրակարգը, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպա չկա։ Խմբակցության քարտուղարը պարոն Մինասյանը քիչ առաջ ինձ առաջարկեց, որ ինքը կներկայացնի խմբակցության կողմից ներկայացված թեկնածուին Արթուր Ղազինյանը։ Խնդրեմ, պարոն Մինասյան։ Ես մեկ անգամ ուզում եմ կուզենա ներկայացնել պարոն Ղազինյանի ինքնակենսագրականը։ Պարոն Ղազինյան ծնվել է 1978 թվականի նոյեմբերի 1-ին Երևան քաղաքում։ Կրթությունը բարձրագույն է, 1999 թվականին գերազանցությամբ ավարտել է Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի բակալավրի բաժինը, 2001 թվականին իրավագիտության ֆակուլտետի մագիստրատուրան, 2003 թվականին փետրվարից մինչև հունիս վերապատրաստվել է Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի Եվրոպական իրավունքի ինստիտուտում, 2004 թվականի հունիսին պաշտպանել է Եվրոպական դատական մարմինների դերը մարդու իրավունքների պաշտպանության գործում վերտարուցամ տեխնացիական ատենախոսություն եւ ստացել է իրավաբանական գիտությունների տեխնացիի գիտական աստիճան։ 2004 թվականից մինչ օրս դասավանդում է ԵՊՀ իրավագիտության եւ միջազգային հարաբերությունների ֆակուլտետներում, ունի ԵՊՀ եվրոպական եւ միջազգային իրավունքի ամբիոնի դոցենտի գիտական կոչում։ Պարոն Ղազինյանի աշխատանքային գործունեությունը սկսվել է 1999 թվականին, մինչև 2002 թվականը աշխատել է Սահմանադրական դատարանում որպես առաջին կարգի մասնակից, 2002-ից մինչև 2004-ը զբաղեցել է
Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ծառայության խորհրդի արտաքին կապերի վարչության պետի Պաշտոնը 2004-ից մինչև 8-ը աշխատել է կառավարությունում որպես տարածքային կառավարման նախարարի փոխվարչապետի խորհրդական, համակարգել է նախարարության միջազգային կազմակերպությունների հետ աշխատանքը, 9-ից 10 թվականները աշխատել է ազգային ժողովի նախագահի խորհրդական, 2006-ին հիմնադրել և մինչև 21 թվականի հուլիսը ղեկավարել է Երևանի պետական համալսարանի Եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնը, 2008-ից մինչև որս ղեկավարում է Եվրոպագիտություն միջ մասնագիտական մագիստրոսական ծրագիրը, 2010-ից մինչև որս ղեկավարում է Եվրոմիության աջակցությամբ հիմնադրված մարդու իրավունքներ և ժողովրդավարացում միջ մասնագիտական տարածաշրջանային կովկասյան մագիստրոսական ծրագիրը, 2019-ի մայիսին ընտրվել է Մեկ Հայաստան կուսակցության նախագահ որպես քաղաքական գործունեության կարևոր շրջափուլ է սա, և բնականաբար 2021 թվականի հունիսի 20-ին կայացած արտարդ խորհրդանական ընտրություններում Հայաստան Դաշինքի համասնական ծուսակով ընտրվել է ազգային ժողովի 8-րդ գումարման պարգամավոր։ Պարոն Ղազինյան ունի նաև հարուստ գիտական գործունեության փորձ, մասնակցել է 60-ից ավելի միջազգային գիտաժողովներին, հանդես է եկել գիտական զեկույցների և հաղորդումներով, հեղինակել է 2 մենագրություն, հրապարակել է 40-ից ավելի գիտական հոդված հայկական և միջազգային գիտական պարբերականներում։ Պարոն Ղազինյանը ամուսնացած է և ունի առաջամ 2 չքնաղ դուստր։ Հանձնաժողովի ներգարժան անդամներ, 2 վերահաստատում նույնպես, ես անցյալ անգամ հետևել եմ նաև հանձնաժողովում տեղ ունեցած քննարկումներին, ուզում եմ նաև խմբակցության կողմից վերահաստատել այն բոլոր տեսակետները, որ հնչեցվել են մեր խմբակցության ներկայացուցիչների կողմից, մենք շարունակում ենք պնդել, որ պաշտպանության վանտանգության հարցերի հանձնաժողովը այն կարևորագույն հանձնաժողովն է, որտեղ շատ հարցերի պետք է պատասխան տրվեն։ Եվ որևէ ձևով միջանձնային հարաբերությունները չպետք է և չեն կարող որևէ կերպ ստվերեն այն խնդիրների լուծման հրամայականը, որ մեր առջև կանգնած է։ Եվ նկատի առնելով, որ քաղաքական մեծամասնությունը մշտապես հղում է կատարում ժողովրդի տված քվեին, այս դեպքում ևս մենք վերահաստատում ենք, որ ժողովրդի տված քվեին համապատասխան, օրենքով հասանելիք, օրենքով նախատեսված իրավասությունը, որից բխում է նաև պարտականությունը, որպես այս հանձնաժողովի փոխնախագահի, մենք փոխանցել ենք և փոխանցում ենք ընտրողների կամքը։ Ուստի և ակնկալում ենք, որ այդ կամքը կիրացվի և չի կարող որևէ կերպ, որևէ ձևով ստվերվի այն աշխատանքը, որ Հայաստան խմբակցությունը մտադիր է առաջիկայում ծավալել ազգային ժողովում։ Այսքան։ Պարոն, դուք կարծում եմ ոչ միայն հետևել եք նախորդ նիստը, այլ ամենայն հավանականությամբ հետևել եք նաև մեր հանձնաժողովի աշխատանքները 2.5 տարվա ընթացքում ևս, և ունեք հնարավորություն նաև հետևեք, եթե արդեն այդ թույլտվությունները կան, քննիչ հանձնաժողովի աշխատանքները առաջնիկ բաժնում, և դուք կտեսնեք, որ մեր հանձնաժողովը իր առջև դրված խնդիրները կատարել է արժանապատվորեն և չի խախտել որևէ խաղի կանոն և չի քաղաքականացնել մեր երկրի առջև կանգնած կարևորագույն անվտանգային խնդիրները։ Եվ գուցե դա էր պատճառը նաև, որ մենք վերարկությամբ մեր վերաբերմունքը հենց ցույց ենք տվել, որտեվ իրոք սա Դոնթի բանաձևով ձեր տեղնա, բայց թեկնածուին ընտրումը հանձնաժողովը։ Եվ բնականաբար հարցերը, որ տրվել են, և հարցերի պատասխան, և հիմա կանցնենք նույն փուլը, որպեսզի հասկանանք, գուցե մենք սխալ ենք ընկալել նախորդ անգամ, և թեկնածուն գուցե մեզ ավելի մարակրկիտ կբացատրի, որտև անցյալ անգամ գուցե արագություն է եղել, որովհետև Արցախ գնալու խնդիր կար և այլն և այլն, բայց հիմնական շեշտադրումները արվել են, բայց էլի կան հարցեր, որ այսօր օրինակ մենք կշարունակենք հարցեր տալ ձեր թեկնածուին, նաև հիմա ձեզ հարցեր կտանք։ Խնդրում եմ հերթագրվել հարցեր պարոն Մինասյանին։ Հարցեր, եթե չկան, ես հարցում եմ պարոն Մինասյան։ Դուք ներկայացրեցիք թեկնածուին, կենսագրությունը, կենսագրությունը ինչ խոսում, այն ինչ-որ գրված էր, շատ հստակ էր, բայց ես կարծում եմ հանձնաժողովի յուրաքանչյուր անդամ և առավելևս հանձնաժողովի նախագահի տեղակալը պետք է լինի կենսագրությունը շատ թափանցիկ։
Մենք գիտենք, որ պարոն Ղազանյանի կենսագրության մեջ իր հայտարարագրի մեջ հսկայական ունեցվածքը նշված, եւ այդպիսի կենսագրությամբ ունեցող մարդը չէր կարող բիզնես աշխարհում այդպիսի կարողություններ կուտակել։ Ձեր Հայաստան խմբակցությունը այդ հարցը քննարկել եք թե չէ։ Ասենք ինչպիսի աղբյուրներից է, որ այդպիսի կարողություն է գոյացել։ Ոնց որ թե դիտական աշխատանքով մի քիչ հարցեր են առաջանում։ Եթե դուք տեղեկացված եք, մեզ ասեք, որտեղ մենք տեխնացուին այնուամենայնիվ հարցերը տալու։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, նախ ձեր խոսքի սկզբում, որ դուք ներկայացեցիք նախորդ ժամանակահատվածի աշխատանքը, երևի նկատի ունեիք նախորդ գումարման ազգային ժողովի աշխատանքը, ես կարծում եմ այսօր թեև այդ առիթը չի, որ այդ աշխատանքներին անդրադառնանք, մենք ունենք մեր տեսակետը, առավել ևս ապրիլյան քարոզիա պատերազմի վերաբերյալ, իբրև այն ժամանակ դաշնակցության գերագույն մարմնի մասնագիտական հանձնախմբերի համակարգող, ես մանրակրկիտ ուսումնասիրել եմ թե իրավական հիմքերը եւ թե նաեւ այն հնարավոր վտանգները, որ կարող էին կանգնել մեր բոլորի առաջ այդ հանձնաժողովի գործունեության հետ կապված, տվել են գնահատականներ, վստահ եմ դուք ճանոթ եք նաեւ այդ գնահատականներին, չեմ ուզում այսօրվա քննարկումը վերածել այդ բանավեճին։ Շատ բար, մենք առաջիկայում բնականաբար ունենալու ենք առիթ անդրադառնալու նաև նախկինում կատարված աշխատանքների։ Անդրադառնալով ձեր հարցին, տեսեք, Հայաստանում նաև դուք և ձեր խմբակցությունը, քաղաքական մեծամասնությունը հաճախ արդարացիորեն պնդում է, որ իրավունքի և օրենքի գերակայությունը պետք է իշխի։ Հիմա իրավունքի և օրենքի գերակայության պայմաններում յուրաքանչյուր պետական մարմին պարտավոր է կատարել այն գործառույթները, որի համար լիազորված է օրենքով։ Պաշտոնատար անձանց հայտարարագրման, այդ հայտարարագրում արտացոլված տեղեկատվության, հավաստիության և դրանց բոլորի աղբյուրների վերաբերյալ ստուգման իրավասությունը պատկանում է համապատասխան պետական մարմնին, որը վստահաբար ոչ այս հանձնաժողովն է և ոչ էլ ազգային ժողովը։ Սա իրավական տեսակետից, այսինքն եթե որևէ մի կասկած, որևէ մի, չգիտեմ, թյուր կարծիք կա, ապա իրավասու մարմինը կարող է և հնարավորություն ունի իրականացնելու անհրաժեշտ քննությունը և պարզելու։ Ինչ վերաբերում է հռետորական հարցադրմանը, ապա պարոն Ղազանյանը փառք Աստծո էստեղ է և կարող է մանրամասը անդրադառնալ այդ բոլոր հարցերին։ Մեր խմբակցությունում մենք վստահ ենք և հավատացած ենք, որ բոլոր այն տվյալները, այն հրապարակումները, այն տեղեկությունները, որոնք որ պաշտոնապես ներկայացված են պարոն Ղազանյանի կողմից, դրանք բոլորը հավաստի են, և այդ հավաստիության ներքո նաև ցանկացած այլ հարց, եթե հետագայում քննության առարկա կդառնա, նաև իրավասու պատասխանատուները կարող են ներկայացնել իրենց պարզաբանումները։ Եվ վերջում կարևոր մեկ նկատառում։ Ի վերջո բոլորս գիտենք, որ հանձնաժողովի փոխնախագահի դերակատարությունը վերջին հաշվով որպես հանձնաժողովի անդամ է, և անկախ նրանից քվեարկությունը ինչ պատկեր է տալիս, դրանով ոչ հանձնաժողովի անդամի լիազորությունն է նվազում և ոչ էլ ավելանում։ Շատ շնորհակալ եմ, որ դա գիտեք, և ցանկացած դեպքում ուզում եմ ասել, որ ձեր քվեարկությունը որևէ ձևով չի փոխելու մեր դիրքորոշումը, մեր որոշումը և մեր գնահատականը պարոն Ղազանյանի գործունեության վերաբերյալ, և բնականաբար, ինչպես մեծամասնությունը հաճախ ազգային ժողովի նիստերի դահլիճից բարձրաձայնում է, որ ասում է, դուք պետք է հաշվի նստեք ժողովրդի կամքի հետ, հիմա այդ նախադասությունը վերադարձվում է այստեղ ձեզ, դուք պետք է հաշվի նստեք ժողովրդի քվեի հետ, և այդ ժողովրդի քվեի համապատասխան ընդդիմությանը տրված կամ վերապահված առաջարկի հետ։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ հարցերի և պատասխանների համար կա ռեգլամենտ և ելույթների համար կա ռեգլամենտ։ Շարժվենք տվյալ ժամանակային տիրույթում 3 րոպե հարց ու պատասխանի համար և 5 րոպե ելույթների համար։ Կարող եմ մի քիչ խախտվեմ, բայց այդտեղ խնդիր չեմ տեսնում, ոնց որ անցյալ անգամ մենք կհաղթարենք նաև որոշակի այդպիսի դժվարություններ ևս։ Պարոն Մինասյան, մենք շատ լավ գիտենք
եւ Դոնթի բանաձևը եւ ձեր իրավասյունները, մեր իրավասյունները, խոսքը լրիվ այլ բանի մասիններ են, ինչ որ ասեցի, ես բավարարված եմ ձեր պատասխանով։ Իմ հարցին։ Քրիստինե Պողոսյանը հարցունի, խնդրեմ։ Շատ կարճ հարցն եմ։ Պարոն Մինասյան, դուք կիսում եք պարոն Ղազինյանի այն դիրքորոշումը, որ 98 թվականին Ռոբերտ Քոչարյանը դուրս թողնելով Ղարաբաղի բանակցությունների սեղանից գործել է պետական դավաճանություն։ Ես չգիտեմ պարոն Ղազինյանը այդպիսի արտահայտություն արել է թե չէ, պարոն Ղազինյանը կասի, բնականաբար չեմ կարող կիսել մի տեսակետ, որը վերաբերում է մեր դժվար ժամանակահատվածների այնպիսի որոշումներին, որոնք մեր պետության, մեր կենսագրության, իբրև անկախ պետականություն կարևոր դերակատարություն են ունեցել և վերահաստատում են, որ Ռոբերտ Քոչարյանի որևէ գործողություն չէր կարող լինել Ղարաբաղը գործընթացից դուրս թողնելու, բանակցային գործընթացից դուրս թողնելու վարկագիծ կամ կեցվածք։ Ես սա նաև ասում եմ որպես մի մարդ, որը բավական քաջածանոթ է թե միջազգային բանակցային գործընթացներին և թե նաև փաստացի իրականությանը։ Եվ որևէ հայտարարություն, որևէ պնդում, որևէ մանիպուլատիվ վարկագիծ չի կարող վերափոխել մեր անցած պատմությունը։ Մրցակցանք, խնդրեմ։ Ամենևին, պարոն Մինասյան, մանիպուլյացիաները իմ գործելաոճը չի, պարոն Ղազինյանը մի քանի հարցազրույցներում է դա պնդել և հոդվածում է իր դա գրել, այսինքն ինչպես պարոն Ղազինյանն անցած անգամ ուղղում արեց, որ ինքը տարեթիվն է սխալվել, դուք եւս պարոն Ղազինյանի նման կարծում եք, որ դա արել է ոչ թե Ռոբերտ Քոչյան, այլ Լևոն Տեր-Պետրոսյանը, և հիմա փաստացի ասում եք, որ պետական դավաճանություն արել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ես չէի ուզենա այստեղ հիմա անդրադառնալ պետական դավաճանություն եզրույթին, առավել եւս ասեմ, առավել եւս երբ սա հստակ ունի քրեայիրավական բացատրություն, որակում եւ գնահատման անհրաժեշտություն, ավելին ասեմ, առերևույթ այս հանցագործության ներքո այսօր մենք ունենք մեր կարծիքը եւ փոխանցել ենք իրավասում արմիններին։ Խոսքը չի վերաբերում 90-ականների սկզբին, խոսքը վերաբերում է այս ժամանակահատվածում, և դուք լավ գիտեք, որ այս առերևույթ, նորից եմ կրկնում այս բառը, որպեսզի որևէ մեկի մոտ տարակարծություն չառաջանա, առերևույթ հանցագործության մեջ մեր հաղորդումները, որ ներկայացված են գլխավոր դատախազություն, իրավասում արմիններ, վերաբերում են այսօրվա գործող քաղաքական ուժին, ղեկավարին և մի շարք այլ անձանց։ Եվ ես կառաջարկեմ, որպեսզի պետական դավաճանություն տերմինաբանությունը, երբ մենք օգտագործում ենք, նախ չշփոթենք դավաճանություն օգտագործող առերևույթ ընթացիկ խոսակցությունների մեջ։ Պետական դավաճանությունը դա հստակ քրեորեն գնահատման ենթակա հասկացություն է։ Եվ այո, եթե մենք ունենայինք լավ իրավապահ մարմիններ, օրենքով և իրավունքի գերակայությամբ շարժվող իրավապահ մարմիններ, մենք այս հարցերին բազմիցս և բազմաթիվ անգամ պետք է արդեն պատասխաններ ստանանք։ Շնորհակալություն։ Վահագ Ալեքսանյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, դուք և ձեր քաղաքական թիմը մեծ իմաստով, այսինքն լայն իմաստով, ոչ միայն դաշնակցություն, այլ թե հայրենիքի փրկության շարժումը, թե Հայաստան դաշինքը, բազմիցս քննադատել եք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին այն բանի համար, որ նա փորձել է Արցախը վերադարձնել բանակցությունների սեղանի շուրջ, շատ հաճախ դա անվանել եք արկածախնդրություն։ Ես պարոն Ղազինյանի այդ հարցազրույցը նայեցի վերջերս, առաջին եմ կայքին, որտեղ պարոն Ղազինյանը դա անվանում էր, եթե ուղիղ չմեջբերեմ, ուժեղի դիրքերից հանդես գալ, մի յուրատեսակ հիացմունքով էր խոսում վարչապետի այդ գործողությունների մասին։ Ուզում եմ հասկանալ, ձեր քաղաքական նմանությունները պարոն Ղազինյանի հետ, այսինքն նրա յուրայինությունը ձեր թիմում, ինչով է մասնավորապես արտացոլվում, ինչում է արտացոլվում, որովհետև այնպիսի առանցքային հարց, ինչպիսին է բանակցություններում
Արցախի ներգրավվածությունը, երբ որ դուք անվանում եք արկածախնդրություն, իսկ պարոն Ղազենյանը անվանում է շատ ուժեղ քայլ, կներեք, ինձ համար դա շատ մեծ քաղաքական, այսպես ջրբաժան է։ Ինչպես եք դուք այդ ջրբաժանը հաղթահարել։ Շնորհակալություն, պարոն Ադիկսանյան։ Արձանագրենք, որ մեզ քաղաքական թիմին ձեր ձևակերպմամբ ավելի լայն հայրենիքի փրկության շարժում, Հայաստան դաշինք, մեր մյուս գործընկերներին ընդդիմադիր դաշտում միավորել է այն աղետը, որ մեր երկրի պատուհասել է, եւ այդ աղետի պատճառները բացահայտելու, աղետի հետևանքները մեղմելու, որտեղ վերացնել է գրեթե աննախ աշխատանքները եւ գաղապարական հենքը։ Որևէ ձևով, որևէ վերապահումով մեր գործընկերներից ամեն մեկի արտահայտած մտքերը պարտադիր չէ, որ համընկնի բոլորի մտքերի հետ։ Այո, մենք բարձրաձայնել ենք նախ իբրև դաշնակցություն այն ժամանակ, որ շատ վտանգավոր գործընթաց է իրականացվում։ Երբ որ տվել ենք մոտավորապես մի 30% բաղկացած գնահատականներ, երբ որ պատրոնը փոխադրվում էր զարդով, հորդորվում էր, երբ որ Արցախի բանակցային գործընթացում զրոյական կետից էր սկսվում, արդյունքը մենք տեսանք ինչի հանգեցեց, ինչի բերեց։ Եվ երկրորդ դիտարկումն եմ ուզում անել, որ այո, շատ շատերը այն ժամանակ անկեղծորեն գնահատում էին, որ Նիկոլ Փաշինյանի գործողությունները օբյեկտիվորեն օգտակար են, բայց փաստն այն է, որ այդ գործողությունների ելքը այսօր աղետն է, եւ հիմա մեզ միավորել է այդ աղետի դեմ պայքարը։ Եվ ես կարծում եմ, ձեզանից շատերն էլ դուրս գալով նույնիսկ սուբյեկտիվ վարկագծից հավատում եք մեկին, նվիրված եք, չեք հավատում եւ այլն, մեզ ես ոչ թե ձեր փոխարեն եմ որոշում, ես ասում եմ կարծիք, եւ այդ կարծիքի արտահայտման ազատությունը, պարոն Քոչարյան, հստակ է եւ ամրագրված է համնադրությամբ։ Կարծում եմ, այդ աղետի հետևանքները մեղմելու, դրա պատճառները բացահայտելու ուղղությամբ, այո, մենք համատեղ բավականին շատ աշխատանքներ ունենք անելու։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ուղղակի տեսեք, խնդիրն ինչն է։ Ձեր քաղաքական թիմի անդամների մի մասը դավաճանություն է որակում մի բան, որը թիմի մյուս մասի համար շատ ընդունելի ու շատ ուժեղ քայլ էր։ Նույն տեսարանը ունենք նաև, չգիտեմ, ինչ-որ հնարավոր հրադադարների մասին տարբեր, թե ինչու է չի կնքվել այդ հրադադարը, ու մեկն է որակում էր, որ եթե սա կնքվի, սա կլինի դավաճանություն։ Այստեղ իմ մոտ շատ այսպես տրամաբանական հարց է առաջանում. արդյոք ձեզ համար մեր իշխանությանը դավաճան անվանելը զուտ ինքնանպատակ չէ, ու դրա պատճառները որպես այդպիսին ձեզ համար զուտ երկրորդական, երրորդական կամ գուցե չորրորդական են։ Շնորհակալություն։ Պարոն Ալեքսանյան, կարճ արձագանքեմ հետևյալով։ Ուրեմն, նախ նորից եմ ես առաջարկում արտահայտությունները, դավաճանություն եւ պետական դավաճանություն իրարից տարանջատենք, հա, որտեղ դավաճանությունը նաեւ կենցաղային խոսակցությունը մեջ օգտագործվող։ Պետական դավաճանությունը շատ հստակ քրեորեն քրեայիրավական գնահատման ենթակա վարկագից է եւ գործողություն։ Մենք երբ որ խոսում ենք պետական դավաճանության մասին, նախ ֆիքսում ենք առերևույթ այս եզրույթը, սա իրավական տերմին է, որը նշանակում է ոչ թե սուտ մատնություն է դա, այլ բոլոր այն փաստերը, որ համադրվում ենք մենք, սկսած 2018 թվականի ուշաշնանից ձեռնարկված գործողություններով ավարտված պատերազմի եւ դրա ելքով, այդ թվում նաեւ այն ցավալի իրողությանը, որ մենք այս պահի դրությամբ ունենք հսկայական կորուստներ, այս բոլորի համաձայնումով առերևույթ մենք ասում ենք, որ սա համապատասխանում է պետական դավաճանության հանցակազմին։ Դրա համար մենք առաջարկում ենք, որպեսզի իրավասում մարմինները այս հարցին պատասխան տան, այս հարցին սպառիչ պատասխան տան, որպեսզի նաև հետագայում որևէ մեկի մտքով չանցնի նորից հրապարակային քաղաքական հնչեցնի գնահատականներ։ Պետական դավաճանության այս մոտեցումը առերևույթ որպես հանցագործության մասին հաղորդում ներկայացված է շատ եւ մյուս մասը արդեն քաղաքական գնահատականները, որոնք
տրվում են եւ պետք է շարունակեն տրվել։ Մեծամասամբ հիմնվելու այն վերլուծությունների վրա, որոնք առաջիկայում սպասում են ձեզ եւ մեզ։ Եվ մենք ուզենք թե չուզենք այդ ուղությամբ աշխատանքներ իրականացնելու ենք։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, ձայնը տալիս եմ Հայաստան Խմբակցության կողմից ներկայացված Պաշտպանության Անվտանգության Հանձնաժողովի նախագահի տեղակալի թեկնածուին, պարոն Ղազանյանին, խնդրեմ, պարոն Ղազանյան։ Շնորհակալություն, բարև ձեզ, շնորհակալ եմ պարոն Մինասյան ինձ ներկայացնելու, ինձ ուղղվելիք հարցերը ձեզ ուղղելու եւ այդ հարցերին պատասխանելու համար։ Ես գիտեք, ուզում եմ մեր քաղաքացիները մի բան իմանան շատ պարզ, որ լինելով մասնագիտությամբ իրավաբան եւ ունենալով փորձառություն միջազգային հարաբերությունների, արտաքին հարաբերությունների ոլորտում, ինչու ընտրեցի եւ ինչու որոշեցի գալ Պաշտպանության եւ Անվտանգության Հանձնաժողով, որովհետեւ նոյեմբերի 9-ից սկսած ես շփվելով մեր քաղաքացիների, այս ամեն ինչը չընդունող, մերժող, դատապարտող, վիրավորված քաղաքացիներին ես հանձնառություն ստանձնեցի, բացահայտել այն, ինչ տեղի է ունեցել եւ մինչեւ սեպտեմբերի 27-ը, եւ 27-ից հետո մինչեւ նոյեմբերի 10-ը եւ դրանից հետո։ Եվ իմանալով նաեւ, որ ընդդիմությունը պատրաստվում է ստեղծել պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողով, եւ հաշվի առնելով կանոնակարգի 20-րդ հոդվածի 2-րդ կետը, որ հանձնաժողովը ստեղծվում է ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի ֆորմատով, իմ որոշումը միանշանակ էր՝ դառնալ մասնակից, ունենալ տեղեկատվություն եւ ինքս իմ մեջ, ապա նաեւ մեր քաղաքացիներին, կամ հաստատել, կամ հերքել, որովհետեւ հասարակության մեծ մասի հսկայական զանգվածի մոտ կա առնվազն խորը կասկած, որ տեղի է ունեցել պետական դավաճանություն, որ տեղի է ունեցել կազմակերպված, պլանավորված պատերազմ, եղել է հայրենիքի հանձնում, դա կամ պետք է հաստատվի, կամ պետք է հերքվի։ Իմ նպատակը այս հանձնաժողովում լինելու բացառապես դրան է վերաբերվում, եւ նաեւ ծառայել Հայաստանի Հանրապետության, ազգային պետական շահին եւ մեր քաղաքացիներին իմ գիտելիքի, կարողությունների, հմտությունների եւ փորձառության ներդրումը Հայաստանի պաշտպանունակության եւ անվտանգության համակարգի կատարելագործման։ Սա որպես ներածական, որպեսզի մեր քաղաքացիների մոտ պարզ լինի, թե որն է եղել մոտիվացիան, որ ես լինելով իրավաբան եւ իրականում կարող էի լինել պետաիրավական հարցերի հանձնաժողովում, կամ ասեմ միջազգային հարաբերությունների ոլորտում տասնամյակից ավել ունեցած փորձառության կարող է լինել արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, ես որոշում կայացրեցի գալ այստեղ։ Սա է հիմնական դիրքորոշումը։ Ինչ վերաբերվում է հնչած այստեղ երկու հարցերին, հատկապես առաջինը, թե այդպիսի կարողություն, հարստություն ձեռք բերելու եւ այլն, ձեզ մի բան եմ ուզում հստակ արձանագրել, ես նախորդ անգամ էլ դա ասեցի, որ ես 2010 թվականից պետական ծառայության մեջ չեմ եղել, օրենքով արգելված որևէ արարք չեմ կատարել, եթե դա կատարել եմ, ապա դա ենթակա է բացահայտման եւ պատասխանատվության։ Ես ունեցել եմ ազատ ժամանակ, ունեցել եմ հնարավորություն, կապեր, միջավայր, որպեսզի կարողանամ ձևավորել իմ սեփական կյանքը։ Ես դա արել եմ արժանապատիվ, ես դա արել եմ առանց որևէ բան թաքցնելու, ես մտածում էի, արժեր արդյոք այդ գումարը հրապարակել, թե ոչ, ի վերջո որոշեցի անկեղծ լինել մեր քաղաքացիների հետ եւ հրապարակել, որտեղ ես գաղտնիք ըստ էության չունեմ։ Չէ, ներեւություն, շատերը կան, ներեւություն եմ խնդրում, շատերը կան եւ նաեւ օրենքի պահանջով, նաեւ շատերը կան նաեւ, որոնք ըստ էության չեն հայտարարում ամբողջ ունեցվածքը, ինչեւ ես ազնիվ գտնվեցի, որոշեցի, այո, եւ դա այդ մի հարց է, եթե գտնում եք, որ այդտեղ կա որևէ արարք, ես արել եմ որևէ բան, որ ինչ-որ պետք է դրա համար ամաչեմ, կամ պետք է ինչ-որ դրա համար ներեգություն խնդրեմ, կամ պետական բյուջեի մուտքերի, որևէ կլանի, որևէ օլիգարխիկ համակարգի մաս եմ կազմել, օգտվել եմ ինչ-որ պետական հնարավորություններից եւ այլն, ասեմ, իշխանության մեջ չեմ եղել, հակառակը, շատ դեպքերում նաեւ նախկին իշխանության նկատմամբ ունեցել եմ բավական կրիտիկական կեցվածք, դուք ինքներդ եթե դա երևի աճախակին նկատել, այնպես որ ես այդ խնդիրը առանձնապես չեմ ունեցել։ Ինչ վերաբերվում է իմ
Այսքան վերջերս տարածված այդ մտքին, երբ որ ես 18 թվականի մայիսի 12-ին, եթե չեմ կամ 11-ին, երբ որ նոր էր ընտրվել Նիկոլ Փաշինյանը վարչապետ եւ ուներ հանրային հսկայական լեգիտիմություն եւ աջակցություն եւ համազգային առաջնորդի կարգավիճակ, եւ դեռևս պարզ չէր իրական, ես չէի ճանաչում, ես ամենը լսում էի այն մտքերը, որոնք որ կան, այո, ես ողջունել եմ եւ այսօր եկ ողջունեմ ցանկացած փորձ եւ հնարավորություն, որը կբերի Արցախին բանակցային սեղան։ Ես ինքս է դա կպնդեմ, որ եթե ազգեր ինքնորոշման սկզբունք է, ապա այդ ինքնորոշվող միավորը պետք է մասնակցի իր ճակատագրի կերտմանը։ Եստեղ ես որևէ դատապարտելի որևէ բան չեմ տեսնում։ Այլ հարց է, թե հետագայում ինչ տեղի ունեցավ։ Նախ պետք է արձանագրենք, որ ընտրվելով վարչապետի պաշտոնում ժառանգել էր բավական լավ հնարավորություն, կապիտալ բանակցային գործընթացում, Վիեննայի պայմանավորվածություններ, որոնք իրականում հայանպաստ էին, և ես մի անգամ դրա մասին ասել եմ, դա Ադրբեջանի ապրիլյան պատերազմի համար միջազգային պատասխանատվության կանչելու պես ակցիա էր, որ որոշեցին, որ շփման գծի ամբողջ երկայնքով պետք է տեղակայվեն տեսանկարանող սարքեր և պետք է հարստացվեր ԵԱԿ Միսկի խմբի անձնական ներկայացուցիչ Կասպերչիկի գրասենյակը, սա իրականում դե ֆակտո և որոշակի առումով դե յուրե սահմանում էր ամբողջ այն սահմանագիծը, որ առկա էր այդ ժամանակ։ Հնարավորությունները իրականում կային, եթե լիներ հետևողականություն, եթե չփոխվեին կոնցեպտները անընդհատ, որ առաջինը, որ մենք հիմա գնում ենք Արցախի ինքնորոշման ինքնիշխանության, 7 րոպե արդեն, հա։ Ամենայն դեպս, ես նորից եմ ուզում պնդել, որ այդ ժամանակահատվածում, երբ որ տեղի էր ունեցել հանրային լայն լեգիտիմությունը ունեցած հսկայական սուպեր վարչապետական լիազորությունները, իրականում տալիս էին հնարավորություն, որպեսզի Հայաստանը հասներ Արցախի բանակցային սեղանի վերադարձին։ Ես դա ողջունել եմ, դրա մեջ որևէ ամոթալի բան ես չեմ տեսնում։ Շատ լավ։ Հարցերի հերթագրում պարոն Ղազանյանին։ Սկսում ենք ինձանից, այսպես Արփիդովյան։ Պարոն Ղազանյան, ես ափսոսում եմ, բայց ձեր պարագայում ձեր տեխնացուն են միստ առաջադրում, բայց հարցերը չեմ պակասում, շատանում են, որտեղ ես ընթացքում դուք ոչ միայն դասախոսական աշխատանքով եք զբաղվել, այլ նաև ֆեյսբուքյան գրառումներով, որը բնական էլի հարցեր են առաջանում։ Սա ձեր գրառումն է, սա ձեր դրասն է, ես չեմ ամաչի, ինչ ես եմ, չնայած պետականության տեսակետից, սա ամոթալի գրառում է, դեմ տեսակետն է, ինչ ես նա մարդ։ Սերիական մարդասպանները միշտ այցելում են իրենց զոհերի գերեզմաններին, սենց վիժված աշխարհը չի ծնել։ Երաբլուրի խորհուրդը փաստորեն դուք այսպես եք հասկանում։ Երաբլուրի մասին է խոսքը, երբ որ երկրի գործադիր իշխանության ղեկավարը, վարչապետը հարգանքի տուրք համատուցում զոհերին։ Սա մեկ, եթե այդպես եք մտածում և դա ձեր մտածողությունն է, ասեմ ձեզ, որ Ռոբերտ Քոչյանը հոկտեմբերի 27-ի հուղարկավորությունից հետո երբեք համարյա, ինչքան ես հիշում եմ, Երաբլուր չէր այցելել, նախընտրական շրջանում ինքը գնաց Երաբլուր և գնաց նաև Սպարապետի գերեզմանին։ Նույն ձև եք մտածում Սպարապետի գերեզմանի մոտ այցելողը դա ինչ հոգեբանական բարդույթներից ելնելով է գնացել Սպարապետի գերեզմանին։ Խնդրում եմ ես մի հարց, ինչ վերաբերվում է ձեր ասացները, ունեցվածքի, ձեր ազատ ժամանակի եւ այլն։ Իմ հարցը ընդհանրապես հետեւյալն էր. Ես կուզեի, որպեսզի դուք կիսվեիք մեր դասախոսական համույթին ձեր կարողությունների, մեխանիզմների մասին, որպեսզի պետական համալսարանի եւ ընդհանրապես մեր բուհական համալսարանի դասախոսները շատ չտանջվեն, իրենք էլ օգտվեն ձեր փորձից եւ հարստանան եւ պետության վրա դա բավականին թեթեվացնեն պետական բյուջեի խնդիրները։ Ընդհանրապես սա էր, բայց առաջին հարցը շատ կարեւոր է, սկսենք առաջինից։ Ամենակարևոր հարցն առաջին հարցը։ Ուրեմն ես նշել եմ կրիմինալոգիայի մի թեզ, երբ որ ապացուցված է, որ գալիս են, այցի են գալի իրենց գերեզմաններին։ Հիմա հիմնավորում եմ, այն անձը, ով մերժեց պատերազմը կանգնացնելու առաջարկություն ասելով, որ ինձ կասեն դավաճան դրա համար, որից հետո մենք ունեցանք հազարավոր մարդկային կյանքի կորուստներ, ունեցանք հայրենիքի կորուստ, և որից հետո ոչ միայն չասեց, որ ես այլևս անելիք չունեմ, ես պետք է գնամ, որովհետև իմ արածը ներում չունի, առնվազն հոկտեմբերի 19-ից հետո ես վստահ եմ նաև ավելի առաջ, այս պատերազմը պետք է կանգներ, չպետք է շարունակվեր։ Ամեն դեպքում մերժվել է,
հաստը այն է, որ մեր իշխանությունը մերժել է դադարեցնել պատերազմը, ասելով, որ ինձ կասեին դավաճան։ Հիմա դրված էր սեղանին երկու հարց. Կամ քեզ կասեին դավաճան, կկորցնեին իշխանությունը, կփրկեին հազարավոր կյանքեր, Շուշին, Հադրութը, Արցախը կպայենք միասնական, Կարվաճարը, Լաչինը կմնար հայկական որոշ ժամանակ, կամ դա էր, կամ իշխանությունն էր։ Ընտրվեց երկրորդ տարբերակը, այսինքն իշխանությունը պահելու գնով որոշեցին գնալ այդ պրոցեսին։ Սա իմ գնահատականն է, որ առնվազն հոկտեմբերի 19-ից հետո, եթե ոչ դրանից առաջ, արձանագրված բոլոր մարդկային կորուստների և տարածքային կորուստների համար մեղավոր և պատասխանատու է կոնկրետ մեկ անձ։ Եվ այդ մեկ անձ այցելելով այդ նույն գերեզմանները, որոնց ըստ էության ինքը իր մերժումով տարամսրեց մսաղացի մեջ, այդ դրա պարագայում արդեն իմ գնահատականը միանշանակ է։ Դա պետք է կրի քրեական պատասխանատվություն, ու դա ենթարկվելու դա ժամանակի հարց է ընդամենը։ Կարո՞ղ եմ շարունակել մյուս հարցի հետ կապված։ Դուք էլի հարց եք տվել, հա՞։ Այո, նայել կարևոր հարց է։ Հա, շնորհակալություն։ Ուրեմն, ես լինելով Հայաստանի քաղաքացի, ունենալով լայն կապեր, հնարավորություններ, գործակների մասնակցելու, ունենալով հնարավորություն Հայաստանից դուրս, ունենալու մասնակցություն որոշակի բիզնես պրոյեկտների մեջ, եթե դրա հնարավորություն ունեցել եմ, չխախտելով որևէ օրենք, հիմա ես դա չեմ ուզում ես պայն ասել, ես պայն ստեղ, հանրամասն, թե կոնկրետ որ ոլորտում է եղել, բայց ես չեմ զբաղեցրի այնպիսի պաշտոն, չեմ ունեցել այնպիսի հնարավորություն, որը ինձ կտար պաշտոնի դիրքից ելնելով ունենալ նմանատիպ հնարավորություններ ֆինանսական առումով։ Սա միանշանակ է, սա աներկբա է։ Ռոբերտ Քոչարյանի այցերին ես ճիշտ չեմ հետևել ուշադիր, թե քանի անգամ են այցելել Եռաբլուր։ Ես վստահ եմ, դուք եք ասում դա պետք է ստուգվի իրականում, որովհետև ամեն դեպքում ստուգման ենթակա ես գիտեմ Սպարապետի և Ռոբերտ Քոչարյանի հարաբերությունները, գիտեմ ինչպես է նա դարձել Հայաստանի Հանրապետության վարչապետ Ռոբերտ Քոչարյանը, ով է օգնել նրան, որպեսզի նա դառնա վարչապետ, ով է հարկադրել հրաժարական տալ նախագահին, դա ևս գիտեմ, ով է օգնել օժանդակել, որպեսզի ընտրվի Հայաստանի Հանրապետության նախագահ, և ինչպիսի հարաբերություններ է եղել նրանց միջև։ Այդ անում ես վստահ եմ, ավելի քան դրանում վստահ եմ։ Թուրքիտակ ես արձագանքել, ասենք հաջորդին։ Կարող ասեմ, ես արդեն հասկացա ձեր հայտնի շշանետման ուղղությունը ոնց էի կընտրել։ Չէ, ես իմ արձագանքում եմ, հետո դուք կարող ես արդեն հասկացա և կարծում եմ, որ ձեր դասախոսական աշխատանքի շարունակության մեջ դուք նաև իրավաբաններին ապագա կասեք, որ մերժեն նման շշանետումները հատկապես իրավաբանականի դասախոսների կողմից, այդ մեկ։ Եվ դուք հիմա ըստ էության մեկնաբանեցիք, թե ինչի եք շշանետում այս ուղղությամբ։ Այո, շատ այդ իմ արձագանքը։ Արձագանքը։ Շնորհակալություն։ Ես նախորդ անգամ շշի հետ կապված ասեցի։ Ես ինքս հակված չեմ որևէ շիշ նետել որևէ մեկի ուղղությամբ։ Ներողություն, թողեք իսկ այլը ավարտեմ, այլ չնախացում եմ, իսկ ինձ ընդհատեք։ Ուրեմն ես երկու անգամ շիշ եկավ իմ ուղղությամբ, կրկնում եմ եւս մեկ անգամ։ Մեկ անգամ գլխիս կպա, մեկ անգամ կպա իմ դիմացի հատվածին դոշիս։ Իսկ կանգնած է առաջին շարքում։ Ես նետել եմ շիշը հետ, վերադարձրել եմ այնույն ուղղության, որտեղից որ եկել է։ Դուք եթե պնդում եք, որ դա ուղղված է եղել Նիկոլ Փաշինյանին, նշանակում է ինքնաշպրտել է ճիշտ իմ ուղղությամբ։ Շատ լավ, դուք ուրեմն խնդրում եմ մի նկատի ունեցեք սա։ Ես պնդում եմ, ես նետել եմ այն ուղղությամբ, որտեղից որ դա եկել է ինձ վրա։ Այո, հասկանում եմ։ Ես որևէ մեկին չեմ ցանկացել։ Ես կարծում եմ, որ դուք հիմա շատ կարևոր հաղորդագրություն արեցիք։ Շատ լավ, Քրիստինե Պողոսյան, խնդրեմ։ Հարվածում է, նույնիսկ ասեմ ավելին, քննիչի Պարոն Քոչարյան, քննիչի այդ դրույթի ժամանակ Պարոն Ղազինյան, ես ձեր հարցի իրավունքը տվել եմ Տիկին Պողոսյանին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Պարոն Ղազինյան, պարոն Մինասյանը պնդում արեց, որ մենք ձեզ անցած անգամ չենք ընտրել, դրա մեջ միտում ա եղել միջանձնային որևէ հարաբերություն, խնդրում եմ կհաստատեք, որ ես եւ դուք երբեւե մեր երկուսի համատեղ կյանքում չենք առնչվել, չի խաչվել մեր ճանապարհները եւ որևէ միջանձնային Իսեր Աստծո, համատեղ կյանք չենք ունեցել, չէ՞։ Եվ որևէ միջանձնային խնդիր մենք չենք ունեցել եւ չենք կարող ունենալ միասին, այսինքն ես կոնկրետ իմ ընտրությամբ որևէ միջանձնային վերաբերմունք չեմ դրսեւորել ձեր հանդեպ։ Ես կարճ հարց ունեմ ձեզ։ Պատգամավորը ինչով պետք է առաջնորդվի իր ընտրության ժամանակ։ Իր խղճով եւ կամքով գաղափարով եւ գիտակցությամբ։ Ես եթե կարելի է, իսկում եմ չէ ժամանակ։ Ուրեմն, երբ որ առաջին անգամ ներկայացա շշանետման հետևանքով նյութերի նախապատրաստման փուլում գտնվող քննիչի հրավերով հատուկ քննչական ծառայություն,
Նույն հատու քնչական ծառայության քննիչը, որ այս պայմանները կազմում, ասաց մենք արձանագրված ունենք երկու էպիզոդն էլ։ Ինչպես ձեզ հարվածեց առաջին անգամ շիշը, ինչպես երկրորդ անգամ ձեզ հարվածեց շիշը, եւ դուք նետեցիք այն ուղղությամբ, որտեղից որ դա եկել էր, այդ պայն Նիկոլ Փաշինյանը նստած չէր իր տեղում, գտնվում էր Աստիճանի դուրս էր գալի շենքից, դեպի Մհեր Գրիգորյանը գնաց հարվածը, որը ես դա երեք ասացի նախորդ նիստում, ասացի, որ դա ես ցանկությունը իրականում։ Ես առանձնապես ցանկություն չունեմ, ինքը դուրս էր գալի, ինքը իր տեղում նստած չէր։ Եթես որ այդ բանը պետք չէ լինի։ Մեր նախկին գումարման գործը։ Գիտեք, այլ խնդրում եմ, էլի հարց ա տալի, պարոն Քոչարյան, թող հարցը ավարտի, հետո կխոսե։ Դե ուրեմն դուք է պահեք կարգը, պարոն Քոչարյան։ Դուք էլ հանգիստ։ Կարգը պահեք, պարոն Քոչարյան։ Դու նախագահ եք, կարգը պահեք, իհարկե։ Հա, ես հանգիստ եմ, ավելի քան։ Քավլիցի պարոն Ղազանյան, ես Ղազինյան, ես դրա մասին չէի ձեզ հարցնում, ամենևին ով ան վրա շիշն դել, ես շատ հերո եմ կանգնած եղել, չեմ մասնակցել թափես ոչ մի բանի, շատ հերո եմ կանգնած եղել, ով ան վրա շիշն դել, թող իրավապահ մարմինները պարզեն, ես դրա մասին չէի հարցնում, ես կոնկրետ հարց տվեցի, շնորհակալություն, որ իմ հարցին ճիշտ պատասխանեցիք, իմ հարցը վերաբերում էր սահմանադրության եւ սահմանադրական կանոնակարգ օրենքին։ Հիմա ես կարող եմ օրինակ դիտարկել, որ Հայաստան դաշինքը ենթադրում է, որ կարող է ճնշում գործադրել իմ սահմանադրական իրավունքի վրա եւ ստիպել ինձ որևէ ձեւ ընտրել ձեզ իմ կամքին հակառակ։ Ես ուզում եմ նախ դուք այդ մի հատ միտք ասեցիք անձնական եւ այլն, պարոն Մինասյանը, երբ որ ասում է, որ դա անձնական մոտիվացիա է ունեցել, բացարձակ նկատի չունեցել իմ եւ ձեր անձնական հարաբերությունը, եղել է իմ անձով պայմանավորված քվեարկություն, այսինքն ոչ թե քաղաքական ներողություն, անձով պայմանավորված քվեարկություն, սա է նկատի ունեցել պարոն Մինասյանը իր խոսքում, եթե կարելի է, ճիշտ ասել, չէ, ես ընդհանրապես արձագանքում եմ այն մտքին, որը որ դուք ասեցիք։ Ոչ, որևէ մեկի վրա որևէ ճնշում հնարավոր չի գործադրել, որևէ նման ցանկություն չունի Հայաստան խմբակցությունը ճնշելու որևէ պատգամավորի, հատկապես իշխանական պատգամավորներին, ճնշման առանձնապես կարիք չկա, երևի թե… Շնորհակալություն մեր աշխատանքը։ Շնորհակալություն, պարոն Ազինյան։ Հայաստան դաշինքի ծրագրի մեջ ներառված է ուրեմն ձախ արժե համակարգը։ Ձախ, այո, ձախ սոցիալական նկատմամբ, սոցիալական, այսինքն ազատություն, արդարություն, համերաշխություն։ Հարցս հետևյալն է. արդյոք դուք ձեզ համարում եք ձախ արժե համակարգը գրող քաղաքական գործիչ, եւ եթե այո, ապա խնդրում եմ պարզաբանեք, թե ինչպես եք պատրաստվում համերաշխության արժե համակարգը ներդնել պաշտպանության ու անվտանգության ոլորտում։ Եվ երկրորդ հարցս. Եթե Հայաստանի Հանրապետությունում կա մի մարդ, որը պնդումներով տարածում է եւ բարձրաձայնում է հակառակորդի կողմից հնչեցված ապատեղեկատվությունը, խնդրում եմ գնահատական տակ տվյալ մարդու։ Սկսեմ երկրորդ հարցից, ես չգիտեմ ինչի մասին է խոսքը եւ ու մասին է խոսքը, թշնամու կողմից ապատեղեկատվություն, եթե հայկական կողմից տեղեկատվությունը բացակայում է եւ բոլոր փորձերը գտնել հայկական տեղեկատվությունը կամ արկա տեղեկատվությունը, որ հրապարակվում է ստի կեղծիքի ռեժիմում, 44 օրյա ռեժիմում, մի բան ասվում է իրականում, մեկ բան տեղի է ունենում, արժանահավատության եւ վստահելիության առումով, որպեսզի կարողանաս գտնել ճշմարտությունը, ինդուկցիա եւ դեդուկցիայի մեթոդները կարծում եմ ձեզ ծանոթ են։ Ստիպված ես նաև լսել, թե ինչ է ասում այդ մասին հակառակորդը կամ թշնամին։ Ես չգիտեմ դուք ինչի նկատի ունեք, երբ որ ասում եք, որ հակառակորդի կարծիքը բարձրաձայնել է։ Ես ավելի քան հակված եմ եղել եւ շատ կուզենայի, որպեսզի մենք արտահայտենք Հայաստանի պաշտոնական դիրքորոշում եւ ունենայինք բացարձակ վստահություն եւ հավատ Հայաստանի պաշտոնական դիրքորոշմանը։ Բայց ցավոք սրտի մենք այսօր չունենք այդ վստահությունը, չունենք այդ հավատը դեպի պետական պաշտոնական տեղեկատվություն, բազմաթիվ օրինակներով դա համապնդված է եղել, առավոտյան հայտարարվում է մի բան, կեսօրին ֆորմա լրիվ ուրիշ բան հայտարարվում նույն մարմնի կողմից։ Հետևաբար վստահություն իհարկե չի եղել։ Չգիտեմ կոնկրետ օրինակի վրա, միգուցե դա հնարավոր կլինի այդ հարցին պատասխանել։ Ես իմ արժե համակարգով գտնվում եմ կենտրոնական, ցենտրիստական դիրքորոշման վրա։ Ես դա ասեմ, ցենտրիստական կուսակցությունը, մեկ Հայաստան կուսակցությունը, եւ մեկ էստեղ գտնում ենք հավասարակշռման, զսպման համակարգի բալանսի, այսինքն պետք է դիտարկել
նաև եւ աջ եւ ձախ գաղափարախոսական հենքերը առավել մոտեցված կենտրոնին, իսկ կենտրոնը դա պետական եւ ազգային շահն է։ Եթե Հայաստանի ազգային եւ պետական շահը այդ պահին պահանջում է, որպեսզի կառավարությունը վարի լիբերալ քաղաքականություն, ապա դա պետական շահով թելադրված, նաեւ պետք է դա իրականացվի։ Եթե եկել է ժամանակը, որ պետք է մենք խորացնենք ազգային պահպանողականության գիծը, որպեսզի մեր դիմագիծը պահպանենք, որպեսզի թշնամիներ շրջապատված կարողանանք ունենալ ներքին իմունիտետ ազգային դիմագծի եւ ազգային միասնության ոգով, համերաշխության ոգով, ապա նաեւ պետք է դրվի շեշտը ազգային պահպանողականության վրա։ Ես կողմնակից եմ կենտրոնական դիրքորոշման ծայրահեղությունը ես խուսափելու նպատակով։ Ոչ աջ ծայրահեղական, ոչ ձախ ծայրահեղական։ Շատ լավ, պարոն Գաբրելյան, արձագանք չունեք։ Վահագ Ալեքսանյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, ձեր քիչ առաջ բոցաշունչ ելույթին, որոնք փորձեցի վարչապետին մեղադրել հազարավոր զինվորների սպանության մեջ, դրան նախորդած հատվածում խոսեցիք այն կապիտալ ժառանգության մասին, բանակցային կապիտալի ժառանգության մասին, որը ստացել է Հայաստանի Հանրապետության վարչապետը, դա անվանեցիք նաև բավականին լավ ժառանգություն։ Ես ուզում եմ հարցնել, դա մասնավորապես ո՞ր ժառանգություններ լավը, երբ Նիկոլ Փաշինյանից երկու շաբաթ առաջ վարչապետ ընտրված Սերժ Սարգսյան ազգային ժողովի ամբիոնից հայտարարում էր, որ բանակցային գործընթացը փաստացի գտնվում է փակուղում, դա ի՞նչ էր պատկերացրած լավ ժառանգությունը, թե այստեղ պետք է գիտակցել նաև փաստը, որ բանակցային լավագույն կապիտալը նաև սեփական բանակի հզորությունն է։ Ամենալավ կապիտալն էին պատկերացմամբ, որ այստեղ կարծում եմ միակարծիք պետք է լինենք։ Այդ կապիտալներ բավականին լավը։ Դուք այստեղ բավականին լավ մանրամասներ կկարողանաք տեսնել, նաև ապրիլյանի քննիչ հանձնաժողովի փաստաթղթերը ուսումնասիրելիս կտեսնեք, թե ինչքան լավն էր այդ ժառանգությունը, պարոն Ղազինյան։ Այստեղ ասում եք, նաև խոսեցիք այդ մասում, թե հոկտեմբերի 19-ին այդ առաջարկը մերժել է հրադադարի, դա փաստացի սպանություն էր։ Այսինքն այստեղ դուք ձեր գործընկեր Իշխան Սաղաթելյանին, դաշնակցական, մեղադրում եք սպանություն հրահրելու մեջ, որովհետև Իշխան Սաղաթելյանը հենց այդ նույն օրը, հոկտեմբերի 19-ին, տեղեկանալով, որ կա նման հնարավորություն, մտնում է լայվ և հայտարարում է, որ չի կարելի ոչ մի պարագայում համաձայնվել այդ հրադադարին։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ Իշխան Սաղաթելյանը իր այդ լայվով կոչ արեց սպանել հազարավոր զինվորների, պարոն Ղազինյան, ու դուք հիմա նստած եք Իշխան Սաղաթելյանի գործընկերոջ կողքը, դուք գտնում եք, որ դուք պոտենցիալ մարդասպանների միջավայրում եք նստած։ Շատ լավ, խնդրում եմ, հարցը ձևակերպեցիք։ Խնդրեմ, բարոյական։ Ձևակերպեց հարցը։ Ինչ վերաբերում առաջինը, սկսեմ վերջինից իհարկե։ Իշխան Սաղաթելյան լինելով արտախորհրդարանական ընդդիմություն, օբյեկտիվորեն զրկված է եղել ունենալ ամբողջական տեղեկատվություն ճակատում տիրող իրավիճակի սպառազինության առկայության, զորքի մարտունակության, ճակատում տիրող իրական իրավիճակի մասին և որևէ պատասխանատվություն չի կրել երկրի ապագայի ներկայի համար։ Հետևաբար Իշխան Սաղաթելյանը ընդամենը իր դիրքորոշումն արտահայտել է այն ամբողջ տեղեկատվության վրա, որ նրան տրամադրվել է անվտանգության խորհրդի նիստում, որ կա այսպիսի առաջարկություն և առաջնորդվել է հաղթելու ենք Արծրուն Հովանիսյանյան թեզերով, միգուցե նաև հավատալով, որ իրականում վիճակը այդքան աղետալի չի, որքան որ ասում են, և միգուցե կարիք չկա գնալու որևէ համաձայնության։ Համենայն դեպս մեկ բան եկեք հստակ արձանագրենք, որ իրավիճակի համար միակ և բացառիկ պատասխանատուն հանդիսանում է երկրի օրվա իշխանությունը։ Թե անդիմությունը ինչ կասեր, թե ինդիմությունը ոնց կգնահատեր, դրան դա արդեն ըստ էության իշխանությունը չպետք է հետաքրի, եթե ինքը առաջնորդվում է ազգային և պետական շահով։ Եթե գտնում էր, որ պատերազմ վարելու հնարավորություն չկա, եթե իրենց զեկուցել են, որ պատերազմը պետք է կանգնացնել, մեզ չեն զեկուցել, որ պատերազմը պետք է կրեն են զեկուցել, եթե ինքը այդ տեղեկատվությունը առկա է իր մոտ, գիտի իրերի իրական դրությունը և մերժում է պատերազմը կանգնացնելը, դա նշանակում է ուղղակիորեն իր վրա է վերցնում ամբողջ բեռը, ծանրությունն ու պատասխանատվությունը առնվազն այդ օրվանից հետո տեղի ունեցածի համար։ Շատ լավ, ես սա գնահատեմ ընդամենը։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, քաղաքական գործիչների խոսքը իրենից ենթադրում է պատասխանատվություն։ Խնդրում եմ սա հասկանանք, սա ընդունենք ու այդ
մենակ այդ սկզբունքը ընդունելով շարժվենք առաջ, որտեղ չի կարելի ասել դե իշխանություն չի բաներ ասեց ոչ, որովհետև քաղաքական գործչի ամեն ասածը այո պետք է բերի պատասխանատվության, իսկ ըստ ձեզ պարոն Սաղաթելյանի ասած սպանության կոչ էր, այն էլ մեր զինվորների սպանության, սա մեկ։ Երկրորդը ասում եք տեղեկատվության բացակայություն, տեղեկատվության բացակայություն, ես իհարկե շատ հասկանում եմ ես անընդհատ տիրաժավորվող տարբեր լրատվականների կողմից մոտեցում, որ չկա պաշտոնական տեղեկատվություն, այ մի կրակոց են լսել, չկա պաշտոնական տեղեկատվություն, պարոն Ղազինյան, դուք ես հանձնաժողովում, հուսով եմ ինքներդ պետք է ջատագովը լինեիք, որպեսզի մարդկանց ակնկալիքները սահմանային միջադեպերը լայվով դիտելու փոքրինչ նվազեն, որովհետև չի կարելի սպասել, որ սահմանում կրակում են ու պնոյում ինչ-որ մեկը պետք է բլոգ վարի, այսպես այ մի հատ մենք կրակեցինք, հիմա մեր զինվորը պարկուշն է դատարկում ու այսպես շարունակ, նման բան չի լինելու։ Իսկ ինչ վերաբերվում է Արծրուն Հովանիսյանի հետ հաղթելու ենք թեզին, պարոն Ղազինյան, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը ցանկացած մի ժամանակահատվածում կգտնվի պատերազմի մեջ, ու քանի դեռ Հայաստանի Հանրապետությունից գետ մի զինվոր ընդամենը կլինի ավտոմատը ձեռքին կանգնած, այդ մի զինվորը պիտի ասի ու պիտի հավատա, որ մենք հաղթելու ենք։ Ես կարող չի արձագանքել։ Ինչ վերաբերում է Իշխան Սաղաթելյանին, նաև իմ գործընկերն է, նաև իմ պայքարի ընկերն է, և ես յուրաքանչյուր իր ասած բառի համար ևս պատասխանատու որպես իմ ընկեր և որպես գործընկեր։ Ես նորից եմ ուզում կրկնել, այն ամբողջ տեղեկատվությունը, որ արկա է եղել իրերի իրական դրության մասին, փոխանցված է եղել արդյոք Իշխան Սաղաթելյանին, թե ոչ, հարց, վստահեմ ոչ, տեղեկացված դուք պետական գաղտնիքի քողի ներքո փակած է եղել տեղեկատվությունը, և անվտանգության խորհրդի նիստում ընդհանրապես ասվել է, որ կա առաջարկություն պատերազմը կանգնացնելու, ինչ կարծիք եք սրա մասին, մոտավորապես պրոտոկոլ է։ Ուրեմն, դա առաջին Իշխան Սաղաթելյանի մասով։ Երկրորդը տեղեկատվությունը, որ պետք է տրամադրվի, դա իրականում հանրային մոբիլիզացիոն հնարավորություն է, դա չի կարելի մարդկանց գլխի տակ դնել փափուկ բարձ, որովհետև զինվորին չեն պատմում, թե ինչպես է վիճակը գտնվում սահմանին, զինվոր ինքը դրա անմիջական մասնակիցն է, խոսքը հանրությանը տրամադրվող տեղեկատվության մասին է, և հանրությունը ունի տեղեկացված լինելու իրավունք, և այդ իրավունքը ամեն օր խախտվում է, մենք ձեզ չենք ասում լայֆեր միացնել առաջնագծից, բացարձակ դրա չի խնդիրը, խնդիր լրիվ ուրիշ բանի մեջ է, պետք է լինի արժանահավատ, պետք է հասարակությունը լսի, հավատա և վստահի իր իշխանությանը, և գործի ադեկվատ ու համարժեք իրավիճակին, խոսքը սրա մասին ասում եմ, միջդեռ որը բացակայել է։ Շնորհակալություն, ես խնդրում եմ, որպեսզի պահպանենք ռեգլամենտը հարց ու պատասխանի ժամանակ, և այդ 3 րոպեն օգտագործենք նպատակային։ Գագիկ Մելքոնյան, հաջորդը Արփի Դավոյան, խնդրեմ, դուք վերջում։ Շնորհակալություն, պարոն Ղազինյան, ձեր խմբակցության անդամները անընդհատ խոսում են ազգային ժողովում խրամատավորվելու մասին, եթե դու ընտրվեք պաշտպանության անձնաժողովի նախագահի տեղակալ, որ խրամատում եք ձեզ տենալու, խմբակցության խրամատում, թե ասենք մեր պաշտպանության խրամատում։ Վերջ։ Ես գտնվելու եմ Հայաստանի Հանրապետության պետական և ազգային շահերի պաշտպանության խրամատում, ծառայելու եմ պետությանը և նպաստելու եմ Հայաստանի պաշտպանունակության և անվտանգության մակարդակի բարձրացմանը, ունեմ 1 ելակետ, իմ ու դա անձերով պայմանավորված չի, եթե ինչ-որ բան ճիշտ է, ապա ես դա ասում եմ ճիշտ է, հատկապես այն դրվագով, երբ որ ասվեց Նիկոլ Փաշինյանը մայիսին, որ պետք է Արցախը վերադառնա, և ինքը լիազորված չի բանակցելու Արցախի անունից, ճիշտ էր ասում, և անկախ անձից ես ունեմ այդ համարձակությունը ասելու, որ ճիշտ էր ասում, հետևաբար անձնավորված չի, իմ քաղաքական պայքարը հիմնված է գաղափարի, արժեքների և տեսլականի վրա, իսկ գաղափարը և տեսլականի և արժեքները նորից եմ ուզում կրկնել Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահն է, որևէ այլ շահ ես չեմ սպասարկելու, ոչ կլանային, ոչ կուսակցական, ոչ քաղաքական, ոչ խմբային, ունեմ մեկ շահ, դրանով առաջնորդվել եմ, իմ ոչ իր նաև առաջնորդվել եմ այդ մի շահով։ Արմեն Մելքոնյան, արձագանք ունեք։ Չէ։ Արփի Դավոյան, խնդրեմ, հաջորդ Արմեն Խաչատրյան։ Պարոն Ղազինյան, իմ գործընկեր Ալեքսանյան Վագն Ալեքսանյանի հարցը կիսատ թողեցիք։ Էլ զբաղված չեք։
Ուրեմն իմ գործընկեր Ալեքսանյան Վահագի հարցը դուք կիսատ թողեցիք եւ ես մի քիչ ավելի երկար կձևակերպեմ նույն հարցը։ 2017 թվականին Սերժ Սարգսյանը ազգային ժողովի ամբիոնից ասաց, որ Արցախյան հիմնահացի հետ կապված ասաց, որ բանակցությունները անընդհատ Ադրբեջանը տանում է դեպի փակուղի, Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, որպիսի հարմար պահի ռազմական միջոցով լուծի հարցը։ 2018 թվականին նույն ազգային ժողովի նիստերի դահլիճում Սերժ Սարգսյանը ասաց, որ բանակցությունները մտել են փակուղի։ Դուք այսօր ասում եք ձեր նախորդ բոցաշունչ ելույթում, որ Նիկոլ Փաշինյանը ժառանգել էր բանակցային լավ կապիտալ, մեծ հնարավորություններ բանակցություններ վարելու, և Նիկոլ Փաշինյանը այդ ամեն չկարողացավ ճիշտ օգտագործել, և սկսում եք այլ փաստարկներ բերել։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչպես կարող է բանակցությունները մտնել փակուղի 2018 թվականի ապրիլին 17-ի ելույթում, դա ասում է ձեր Սերժ Սարգսյանը, և հիմա դուք ասում եք, որ всё շատ վատ ստացվեց բանակցությունների հետ, և մի հատ կարճ հարց եմ ասում, չնայած այդ արձագանքի ժամանակ կասեմ։ Երբ որ ես ասացի, որ ստացել է ժառանգություն բանակցային լավ դիրքեր, ես չեմ ասում, որ բանակցությունները կան թե չկան, բանակցային դիրքերն էին, բանակցային ներողություն, կապիտալ դա հայկական շահի ամրագրման մեխանիզմ է, որի դեպ միջալոց խոստովանել է նաև Ալիևը, ասելով, որ փակ դռների հետևում իրենց ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Դրանից բացի, հիշում եք, նախընտրական շրջանում մի տեսագրություն հրապարակվեց, գաղտնի ձայնագրություն, որտեղ որ նույն Նիկոլ Փաշինյանին գերտերությունների և ԵԱՏՄ անդամ երկրների առաջնորդները իր բառերն եմ ես ասում, ես ինքս չեմ ասում, որ երաշխավորել են, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Ընդհանրապես ասել եմ, որ մենք դա երաշխավորում ենք, եկեք այդ ձևով գնանք այդ հարցի լուծման։ Ես ի նկատի եմ ունեցել, նորից կրկնեմ, Սանկտ Պետերբուրգի և Վիեննայի պայմանավորվածությունները, որոնք հասանելի են եղել ինձ այդ ժամանակ, դրանք եղել են բացառիկ պրոհայկական, որոնց վրա պետք էր հիմնել ամբողջ բանակցային փուլը, և գնալ առաջ։ Եվ երկրորդը, լավ, ենթադրենք, բանակցները գտնվում են փակուղում և խայտառակ վատ վիճակ է, դա ապրիլի 17-ին էր, այն ժամանակահատվածում էր, երբ որ ձեր քաղաքական թիմը փողոցում պահանջում էր իշխանություն։ Սա հասկանալի է, դուք լսեցիք, որ ասեց, որ բանակցները գտնվում են փակուղում, լսեցիք, դա երևի չէ, և իմանալով, որ փակուղում են գտնվում բանակցները և հնարավոր է պատերազմ լինի, նույնիսկ առանց աչք թարթելու որոշեցիք, որ ամեն գնով մեզ պետք է այդ իշխանությունը, և այդ իշխանությունը մենք կվերցնենք։ Իշխանությունը վերցրեցիք, փակուղում հայտնված, դուք եք դա ասում, փակուղում հայտնված բանակցությունների պայմաններում, գիտակցում էիք պատասխանատվությունը դրա համար, գիտակցում էիք, որ արդյոք ունեիք այն բավարար գիտելիքը, բանակցային պրոցեսի պատմությունը, նյուանսները, դետալները, որոնք եղել են 25-26 տարվա ընթացքում կուտակված, ձևավորված։ Ինչև է, եկար չեմ ուզում ես խոսել այդ թեմայով, ես դրա մասին խոսել եմ, բացառապես ինքն ընդունելով Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունը։ Պարոն Ղազենյան, նախ, մենք չենք ուզում ամեն գնով գալ իշխանության, դա 15 հոգու պահանջ չէր, դա Հայաստանի Հանրապետության ժողովուրդն էր պահանջում, և այն ինչ տեղի ունեցավ, դա տեղի է ունեցել բոլորի աչքի առաջ, և եղել է ժողովրդի կամքով։ Խնդրում եմ մյուս անգամ ուշադրի լինել և չասել, դուք ամեն գնով ուզում եք իշխանության գալ։ Դա նախկին իշխանություններն էին, ամեն գնով ուզում իրենց իշխանությունը պահել։ Եվ արձագանքիս իրավունքից օգտվելով, դուք որպես պաշտպանության հանձնաժողովի անդամ հաստատ մասնակցելու եք քննիչ հանձնաժողովի ապագա, ես իրավունք չունեմ մասնակցելու և իրավունք չունեմ շատ հարցերին ծանոթանալու իհարկե, և կարծում եմ, որ դուք ցանկացած կատեգորիկ հայտարարություն անելուց առաջ պետական դավաճանության և պատերազմի հանգամանքներին վերաբերյալ կարող եք ավելի շրջահայաց գտնվել և ավելի քիչ անել նման կատեգորիկ հայտարարություններ, որովհետև այդ հանձնաժողովի քննության արդյունքում ես կարծում եմ, որ բավականին փաստեր պիտի բացվեն, որտեղ չգիտենք ով որտեղ է լինելու, և դուք ձեր խոսքում անընդհատ մեղադրում եք մեր իշխանությանը, մենք երբեք պատասխանատվությունից չենք խուսափել, ասել ենք, որ այո, պատասխանատուն մենք ենք, և այս ինչ եղել է, ինչ կատարվել է, մենք ենք պատասխանատուն,
բայց խնդրում եմ շնջահայաց եղեք եւ հաշվի առեք, որ այդ իրավիճակին շատ մասնակիցներ են եղել պատերազմին, տարբեր ոլորտներում, տարբեր տեղերում եւ չգիտենք ով որտեղ կհայտնվի։ Շնորհակալություն։ Ես շնորհակալ եմ արձագանքի համար, շնորհակալ եմ նաեւ թվոտ խորհրդի համար։ Ես իմ ներածական ելույթում ասացի, որ նպատակը մեկն է՝ կամ հաստատել, կամ հերքել։ Դուք պատկերացնի ինչքան ուրախ կլինեմ, եթե դա հերքվի։ Իրականում հաճելի բան չի տեսնել եւ կասկածել եւ ունենալ համոզմունք, որ տեղի ունեցել պետական դավաճանություն քո իշխանության կողմից, դա խայտառակությունն է։ Հետևաբար, երբ որ ես ներկայացրել եմ հաղորդում հանցագործության մասին քրեական օրենսգրքի 299 հոդվածով, որը որ իմիջայլով դատախազությունը ուղղակի առամարել է եւ օրենքով չսահմանված կարգով խախտումով կցել են մեկ այլ քրեական գործին, հրաժարվելով փաստացի քրեական գործի հարուցումից, հետո եղել է եւս 5 հաղորդում պետական դավաճանության մասին, որոնցից եւ ոչ մեկով էլ քրեական գործ չի հարուցվել, խոսքը քրեա իրավական գնահատականի մասին է։ Ես որպես հանձնաժողովի անդամ, հետագայում միգուցե նաև հանձնաժողովի նախագահի տեղակալ, առաջնորդվելու եմ, կրկնում եմ Հայաստանի Հանրապետության ազգային և պետական շահով, և բացառապես փաստական տվյալները ուսումնասիրվելու են գործի շրջանակներում ըստ վերաբերելիության, որևէ այլ բան ես չեմ պատրաստվում անել հանձնաժողովում։ Մեկ նպատակ՝ պարզել ամբողջ իրականությունը եւ բոլոր մասնակիցներին, անկախ քաղաքական թիմից, իշխանություն թե ընդդիմություն, կառուցողական թե արմատական, բոլորը պետք է ենթարկվեն պատասխանատվության այս առավելքի ու աղետի համար։ Եթե ես էլ կամ դրա մեջ, ուրեմն նաեւ ես հավատարաչափ։ Արմեն Խաչատրյան, խնդրում։ Պարոն Ղազանյան, հարց չի տա, եթե դուք չլինեիք բարձր որակավորմամբ իրավաբան և անցած անգամ էլ ստիպված հարցրեցի, որտեղ դուք ասեցիք, որ բանակը ճիշտ է արել, որ խախտել է սահմանադրական դրույթը և քաղաքականությամբ զբաղվել, այս անգամ նույնպես ստիպված հարց պետք է տամ, որովհետև պարոն Քոչյանը հարց հնչեցրեց, որ դուք որակել եք հոկտեմբերի 17-ից հետո պատերազմական գործողությունների շարունակությունը, սերիական մարդասպանություն Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմից։ Դուք իրավաբան եք և նաև ձեր գործընկեր Արձվիկ Մինասյանը նոր հորդորում էր բոլոր տերմիններում իրավական հիմքը և որակավորումները տալ և դուրս չգալ այդ շրջանակներից։ Հիմա հարցս հետևյալն է. քրեական օրենսգրքի 104 հոդվածն է սահմանում սպանությունը, ինչի որի դիսպոզիցիան ձեզ քաչ հայտնի է, բայց կարդամ հարության համար, սպանությունը ապօրինաբար մեկ ուրիշին դիտավորությամբ կյանքի զրկելն է։ Հիմա ուզում եմ հասկանամ վարչապետի այդ գործողությունները, որոնք դուք անվանել եք սպանություն, այն էլ սերիական, որ մասով եք դուք որպես բարձրակարգ իրավաբան, որպես դասավանդող համալսարանում որակում, հիմա խնդրում իրավական որակումը տվեք, ես չեմ հալարի և կկարդամ բոլոր կետերը այս հոդվածի և մասերը։ Սպանություն երկու և ավելի անձանց, անձի կամ նրա մերձավորի կապված այդ անձի կողմից իծառողական գործունեության կամ հասարակական արարքի կատարման հետ, զուգորդված մարդուն առևանգելով կամ պատանդ վերցնելով, ակնհայտ հղի կնոջ սպանություն, առանձին դաժանությամբ սպանություն, շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով սպանություն, մի խումբ անձանց կամ կազմակերպված խմբի կողմից սպանություն, շահադիտական դրդումներով, պատվերով, ինչպես նաև զուգորդված շորտմամբ, ավազակությամբ կամ բանդիտիզմով, զուգորդված ահաբեկչությամբ, խուլիգանական դրդումներով սպանություն, որը կատարվել է զանգվածային անկարգությունների ժամանակ դրանց մասնակցի կողմից, այլ հանցանք թաքցնելու կամ դրանց կատարումը հեշտացնելու նպատակով։ Հաջորդ կետը՝ զուգորդված բռնաբարությամբ կամ սեքսուալ բնույթի բռնի գործողություններով։ Հաջորդը՝ ազգային, ռասայական կամ կրոնական ատելության կամ կրոնական մոլերանդության շարժարիտներով։ Հաջորդը՝ դուժողի մարմնի մասերի կամ հյուսվածների օգտագործման նպատակով։ 104 հոդվածի որ մասով եք դուք որակում այդ գործողությունները, որոնք դուք անվանել եք սպանություն։ Ամսի 21-ին 19-ից 1 օր, 2 օր հետո տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի հերթական ուղիղ եթերը, որտեղ նա կոչ արեց ձևավորել 30 հոգանոց խմբեր կամավորական, ընտրել հրամանատար, հրամանատարի հետ միասին գնալ զին կոմիսարիատ և ապա հայրենիքը պաշտպանելու, շատ լավ հասկանալով և իմանալով, որ Արցախի երկինքը պաշտպանված չի
իմանալով, որ բայրակթարների անարգել աշխատանքը, ի վերջո զանգվածային հոսքը դեպի Արցախ հանգեցնելու է զոհերի թվի ավելացման։ Դա իրականում, երբ որ մարդը տիրապետում է այդ տեղեկատվության և շատ շատ են լսել բոլորս, թե ինչպիսի հանգամանքներում են զոհվել մեր տեղեկանդե կրվելուց, ապա դա եղել է հիմնականում օթային հարվածներից, ԱԹՍ-ների կողմից խփված հրթիռների միջոցով։ Դրա տեսագրությունն է կան, դա ողբերգությունն է իրականում, դա ողբերգությունն է իրականում։ Երկրորդը, քրական հոդվածների համակցությունը ըստ էության, նախ առաջինը ես սպանության հոդվածով հաղորդում հանցագործության մասին դատախազություն չեմ ներկայացրել։ Հետևաբար, եթե լիներ դրա համար կոնկրետ իրավական, քրեա իրավական որակման համար անհրաժեշտ հանցակազմի տարրեր, ապա առանց աչքարթելու ես դա կներկայացնեի։ Դա հետևանքի տեսքով է տեղի ունեցել։ Հետևանքի, որ այդ տղեկը չպետք է զոհվեին, այդ տղեկը պետք է լինեին կենթանի, Արցախը պետք է լիներ միասնական, պետք է լիներ տարածքային ամբողջականությունը պաշտպանված, որ մենք պետք է օկտեմբերի 19-ին ավարտված լիներ այս ամեն ինչը, ինչը տեղի չի ունեցել, անկախ նրանից, թե Իշխան Սաղաթելյանն ինչ ասել, թե մյուս ընդդիմությունն ինչ ասել, իշխանությունն է պատասխանատվություն կրում յուրաքանչյուրի կյանքի և առողջության համար։ Հետևաբար, եթե իշխանությունը մերժում է մի խոսքով ինձ կասեին դավաճան, այլ բան հազար ներողություն եմ խնդրում, քան իմ գրածը ես դա որակել չեմ կարող։ Շնորհակալություն։ Արձագանք եմ խնդրում։ Դուք ըստ էության չպատասխանեցիք հարցին, դուք հնչեցրել եք այդ որակումը սպանություն, մարդասպան, հետևաբար պարտավոր եք դա քրեական օրենսգրքի հոդվածով ցույց տալ, թե որ հոդվածին եմ համապատասխան, ըստ էության ցույց չտվեցիք եւ հարցին չպատասխանեցիք։ Ինչ վերաբերում է, որ վարչապետը կոչ է արել, որ աշխարհազոր կազմվի եւ գնա ռազմաճակատ, դուք մեղադրում եք նրան, քանի որ ռազմաճակատում իրավիճակը այնպիսին էր, որ մարդկային կյանքեր, կորուստներ կարող են լինել եւ դա ուրեմն պետք է վարչապետը չաներ, ուրեմն ասեմ ձեզ հետեւյալը։ Ձեր ասածից դրամաբանական եզրահանգման են գալիս, որ վարչապետը կարող էր այդպիսի հայտարարություն արել այն դեպքում, երբ հաստատ համոզված լիներ, որ ռազմաճակատում զոհեր չեն լինելու։ Սա ուղղակի ծիծաղելի թեզը, ծիծաղելի ասված է, եւ այո, աշխարհազորը գնում է այն պահին, երբ արդեն ռազմաճակատում խնդիրներ են լինում եւ անհրաժեշտ էլում լրացուցիչ օգնության հասնել։ Եվ դուք, որ սա որակում եք որպես վարչապետի կողմից մարդկանց, չգիտեմ, ապօրինի կոչ, սա ուղղակի կամ ձեր ոչ պրոֆեսիոնալիզմի, կամ ռազմական գործողությունների շատ հեռու լինելու արդյունք է, կամ էլ ուղղակի քաղաքական շահադիտական նպատակներով ասված եզրույթ։ Շնորհակալություն։ Իսկ ահա չի արձագանքի, շնորհակալություն։ Ուրեմն, նույն ժամանակահատվածում ուսումնական զորանոցներում պահվում էին հարյուրավոր, եթե ոչ հազարավոր զինվորական գործին տեղյակ, զինվորական գործին մասնակցած քաղաքացիներ, եւ որոնց ուղղակի չէին տանում առաջնակից։ Փոխարեն ուղարկում են զինվորական գործից անտեղյակ մարդկանց, ձևավորեք կամավորական ջոկատներ, ընտրեք հրամանատար ժողովրդավարության սկզբունքով եւ գնացեք առաջնակից։ Ես չգիտեմ, դա ոնց եք որակում, եթե կան պատրաստված զինվորականներ եւ զինկոմիսարիատով համալրման մեխանիզմը բաց թողնելով, մենք գնում ենք աշխարհազորի կանոնավոր բանակի առկայության պայմաններում։ Շնորհակալություն։ Հերցագրում ելույթների համար։ Էլեսպես։ Սենց գնանք, վերջում ես։ Քրիստինե Պողոսյան, 3 րոպեի շրջանակում, ամեն ելույթ ես խստորեն հետևելու եմ 3 րոպե։ Ինձ 3 րոպե հարկավոր չի։ Պարոն Ղազինյան, ես վատ եմ զգում, որ նման բան եմ ասում, որովհետև դուք ամեն դեպքում իրավագիտության դոցենտ եք, իսկ ես պոլիտեխնիկն եմ ավարտել, կիբեռնետիկայի մասնագիտությունը։ Իրավագիտությունը սովորել եմ 1 կիսամյակ, բայց այն ինչ սովորացրել է ինձ իմ դասախոսը բավական ծանրակշիռ ա եղել։ Ես ուղղակի խնդրում եմ ենթադրյալ հանցագործություն պարունակող մտքեր արտահայտելուց խուսափեք պնդումներ անելուց, որովհետև դուք այնպիսի պնդումներ եք անում, որ ես անցած անգամ էլ ասեցի, ցանկացած բանի համար կարող ենք մի օր պատասխանատվության կանչվենք, մենք բոլորս, հատկապես իրավագիտության դոցենտը, երբ որ նման պնդումներ է անում, ենթադրյալ հանցագործություն, այն էլ այդպիսի հանցագործություններ պարունակել, դա կարող է լավ հետևանք չունենալ։ Իմ դիրքորոշումը նույնն է, միջանձնային և անձնական որևէ բան չկա դրա մեջ, ես կարծում եմ, որ ձեր մասնագիտական ունակությունները եւ անցած փորձը չի բավարարում պաշտպանության հանձնաժողովի փոխնախագահի համար, ես ձեզ դեմ եմ քվեարկելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ անդրադառնամ
Անընդհատ հոկտեմբերի 19-ն եք ասում, հոկտեմբերի 19-ն եք ասում։ Ձեզ ուզում եմ հիշացնեմ, հոկտեմբերի 10-ին, հոկտեմբերի 17-ին, հոկտեմբերի 25-ին համապատասխան Մոսկվայում, Փարիսում եւ ԱՄՆ-ում ըստ երևույթի կնքվել է հրադադար, որը 3 դեպքում էլ խախտել է Ադրբեջանի Հանրապետությունը։ Սա խնդրում եմ ֆիքսեք ձեր համար, էլի շատ հստակ։ Երկրորդը, երբ որ ես ձեզ հարց եմ տալի Հայաստան Դաշինքի ծրագրից ու ընդհանրապես ձեր համապատասխանությունից ձեր արժեհամակարգին այդ ծրագրին, դուք ինձ ասում եք, ես կենտրոնամետ եմ ու մեկնաբանում եք դա տվյալ կերպ, որ դա ըստ երևույթի ես տենց հասկացա, միգուցե սխալվում եմ, որ մի դեպքում կարա սենց լինի, մի դեպքում կարա սենց լինի, երբ որ հարմար է։ Իմ պատկերացմամբ կենտրոնամետը բոլորովին հակառակն է, բոլորովին հակառակն է։ Եվ վերջինը, ինչը որ ուզում եմ ձեզ ասեմ, ու այդ թվում նաև պարոն Մինասյանի ասացին, որ այստեղ նեղ անձնային բաներ չկա, ես ձեզ հստակ ասում եմ, իմ համար այս հարցը շատ անձնային է, ու խնդիրը հետևյալի մեջ է։ Ես ձեզ պետք է ընտրեմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության նախագահի տեղակալի պաշտոնին։ Ստեղի հարցի պատասխանի իմաստը նրանում է, որպեսզի ես ձեզ ճանաչեմ որոշակի առումով, հասկանամ ձեր արժեհամակարգը, ձեր փորձարարությունը, ձեր գիտելիքները ու ձեր պատրաստվածությունը տվյալ պաշտոնին հավակնելու համար։ Հակառակ դեպքում, եթե մենք այս հարց ու պատասխանը չանենք, ձեր տրամաբանությունից ելնելով դուրս գալի կարակ բերեք մի հատ պոլիպետ, ես պարտավոր եմ այն ընտրել, ոչ մի կերպ։ Խնդիրը սրա մեջ է։ Ըստ այդմ, ես նաև անցած անգամ եմ ձեզ խնդրել հարցերը ուշադիր լսենք ու պատասխանները նաև։ Հիմա ես ձեզ այսօր ևս մի անգամ հարց եմ տվել, ևս բավարարված չեմ ձեր պատասխանով, ես ձեզ դեմ եմ քվեարկելու։ Շատ լավ, շնորհակալություն։ Վահագ Ալեքսանյան, խնդրեմ։ Որ մեկ ընդ ուքել եք ձեր բարձրացրել։ Շնորհակալություն, պարոն Ղազենյան, ճիշտ ասած դուք նորանոր սահմաններ եք գրավում իմ աչքերում, որովհետև ասել, որ աշխարազորի մեկնումը առաջնագիծ դասպանություն էր, կոչը, որ մարդիկ ջոկատներ կազմեն գնան առաջնակից հայրենիքի համար կրվելու դասպանություն էր, այն պարագայում, երբ, ինչպես դուք եք ասում, երկինքը փակ չէր, պարոն Ղազենյան, դուք այս հանձնաժողովում եք, արդեն ժամանակն է, որ իմանաք, երկինքը փակ չի լինում, երկինքը փակ չի լինում, նման հասկացողություն գոյություն չունի առհասարակ, բայց եթե ամեն դեպքում գտնում եք, որ երկինքը փակ չէր, այդ դեպքում ճիշտ կլինի, երկինքը փակ չէր ու դա սպանություն էր, այդ դեպքում ճիշտ կլինի, որ ձեր գործընկերն էին դաշնակցության, ովքեր նախկին բոլոր իշխանություններում կոալիցիայի մաս են կազմել, նաև ձեր ուժի առաջնորդին հարցնեք, բայց ինչի տարիներ շարունակ տարբեր հակաօդային պաշտպանության միջոցներ չէին գնում, ինչու չէին գնում կործանիչ ավիացիա, որը ևս օդը փակելու կարևորագույն բաղադրիչներից մեկն է, պարոն Ղազենյան, դուք իհարկե սա չեք հասկանաք, շարունակեք ծաղրել սուերի գնումը ամեն դեպքում, արդյոք այդ դեպքում կարելի է պնդել, որ այս սպանության կատարողները հնարավորինս ամենաքիչ ռազմական ուժ գնողներն են, այսինքն ինչ է ստացվում ըստ ձեզ, եթե չկա անհրաժեշտ քանակի հակաօդային պաշտպանության միջոցներ, չկա անհրաժեշտ քանակի կործանիչներ, ուրեմն դա կազմակերպողները, իրենց անգործությամբ դա կազմակերպողները մարդասպաններ են, այդ դեպքում ճիշտ չի լինի, որ ձեր մեղադրանքները ուղեք լրիվ այլ կողմ, որովհետև ակնհայտ է, թե որտեղ է այդ ամեն ինչը տեղի ունեցել, առավել շատ, իսկ ինչ վերաբերվում է նրան, թե առանց աչք թարթելու վերցրիք իշխանությունները, երբ Սե իշխանություն, երբ Սերժ Սարգսյանը հայտարում էր, որ բանակցությունները գտնվում են փակուղում, այո, պարոն Ղազենյան, առանց աչք թարթելու ձեր երկու նախագահներին իշխանությունից հեռացնելը մենք արել ենք թե 2018-ին, թե կանեինք ևս 15 անգամ, եթե դրա անհրաժեշտությունը լիներ, որովհետև ամեն մի օրը այդ իշխանության առավել մեծ կոռուպցիա էր բանակում, առավել քիչ սպառազինության գնում էր ու առավել մեծ վնաս էր մեր զինվորների պաշտպանվածությանը, այսքան։ Կանքես։ Իմ համար
իհարկե ցանկալի կլիներ, եթե եւ հերթական, որը դեռ չեղե։ Իմ համար ցանկալի կներ իհարկե, եթե մենք մեր արտահերթ նիստերի հնարավորությունը կարողանայինք օգտագործենք, որպեսզի ֆիքսենք նաև այստեղ որոշակի խորությամբ քննարկված անվտանգային մի շարք հարցեր։ Ես կուզենայի, որ մենք հնարավորություն ունենայինք անդրադառնալու ծինված ուժերի բարեփոխումներին, որոնց հայեցակարգի մասին հայտարություններ կան, բայց նույնիսկ այս հանձնաժողովում քննարկված չէ։ Ես կուզենայի անդրադառնայինք սահմանային անվտանգության հետ կապված բավականին ծանր խնդիրներին, որոնց ես երևի 2-3%-ին եմ հանրային ձևով արձագանքում, հասկանալի պատճառներով ելնելով։ Ես չեմ ուզում վաղը մենք անցյալով խոսենք, թե ինչի առաջնագծում կամ մեր անվտանգային համակարգում ունեցանք այսպիսի հարցեր, չխոսենք անցյալում, որովհետև մենք հնարավորություն ունենք այսօր խոսելու, քննարկելու, հասկանալու, ֆիքսելու, բայց մենք ցավոք այսօր զբաղված ենք դերևս հանձնաժողովի փոխնախագահի ընտրությամբ։ Մենք շատ երկար կարող ենք խոսել բանակցային գործընթացի տարբեր փուլերից, ցախողումներից, տապալումներից, վերադիրքավորումներից, վերախմբավորումներից, բայց ես կարծում եմ, որ մենք մի փոքր այլ օրակարգի մեջ ենք մտել։ Ես հասկանում եմ իմ այն գործընկերներին, ովքեր դիրքորոշումներ են ճշտում պարոն Ղազինյանից, այդ մասով իհարկե հասկանալի է, որտեղ դիրքորոշումների ճշգրտման հարց բնականաբար կա։ Բայց ես խնդրում եմ վերադառնանք մեր այն իրական օրակարգ, արագ ավարտենք այս հանձնաժողովի տեղակալի հետ կապված հարցերը, եւ նաեւ դուք, պարոն Քոչարյան, այն պատգամավորներից եք, ովքեր խորհրդանի ամբիոնից ասում եք, որ անհրաժեշտություն կա արագ ձևավորել հանձնաժողովները եւ անցնել աշխատանքի։ Ես ուզում եմ դա առարկայական մենք տեսնենք այս դաշտում։ Իմ համար առաջին հերթին կարևոր է այս պահին Արթուր Ղազինյանի ընտրությունը փոխնախագահի պաշտոնում, նրա համար, որովհետև մեր գործընկերները առաջարկել են եւ մենք ի սկզբանե հայտարարել ենք, որ աջակցելու ենք այդ թեկնությանը։ Եվ երկրորդ, իմ համար կարևոր է այս գործընթացը արագ ավարտել, որպեսզի հնարավորություն ունենանք վերադառնալ այն իրական օրակարգին, ինչը կա մեր առաջ։ Հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում, թե ցուտ հանձնաժողովի անդամի կարգավիճակում, կարծես թե մեր հնարավորությունը բոլորին հավասար էր եւ հարցեր, մտահոգություններ բարձրաձայնելու եւ շարժվելու առումով, եւ իմ ցանկությունն է, որպեսզի մենք հնարավորինս արագ ավարտենք այս գործընթացը եւ արտահերթ եւ հետագա հերթական հանձնաժողովի նիստերում անդրադառնանք մեր իրական օրակարգին։ Շնորհակալություն։ Բնավորաբար ես մի փոքր արձագանք եմ ձեզ, որտեղ ծերը ելույթ էր ըստեղության հարցեր եւ ասեմ, ելույթները շատ լավ, շատ լավ։ Պարոն Մինասյան, խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, այն ինչ արդեն երկրորդ անգամ ես լսում եմ հանձնաժողովի նիստում, ավելի շատ պետք է ապագայում քննարկման ենթակա հարցեր լինեն, ոչ թե փոխնախագահի ընտրության ժամանակ հնչող հարցեր կամ տեսակետներ, չնայած դա պատգամավորների իրավունքն է եւ որևէ ձեւով որևէ հակառակ պահանջ չեմ էլ ուզում առաջադրել։ Հարցն այն է, որ հենց այստեղ հնչած բազմաթիվ հարցերի վերաբերյալ, պարոն Ալեքսանյան, պետք է պատասխան տրվեն։ Այդ պատասխանները պետք է տրվեն թե իրավական դաշտում ու հատկապես իրավական դաշտում, օբյեկտիվ, անաչառ, բազմակողմանի քննության հիման վրա։ Պրոբլեմը նա է, որ այն իշխանությունը, որը դուք եք ներկայացնում, ամեն ինչ անում է, որ այդ քննությունը չիրականանա։ Սա է հարցը, եւ եթե դա իրականանար, ապա այստեղ հնչող բազմաթիվ հարցերի նաեւ պատասխաններ կտրվեր։ Մեր խոսույթներում մենք օգտագործում ենք առերևույթ բառը, դա իրավական տերմինաբանության մեջ Տիկին Պողոսյան։ Հենց նա է, որ դա ոչ թե պնդում է, այլ կասկած, որը որոշակի հիմքեր ունի, եւ այդ հիմքերի շրջանակում անհրաժեշտ է իրականացնել քննություն, հերկելու կամ հաստատելու դա։ Ամբողջ խնդիրը նա է, որ հաճախ մարդիկ շփոթում են մարդկանց տեսակետները, կարծիքները եւ առերևույթ հանցագործության մեջ մեղադրելու մոտեցումները, չգիտեմ, ինչ-որ հաստատված դատական ակտի հետ։ Եվ երկրորդ դիտարկումն եմ ուզում փոխանցել ձեզ։ Իշխան Սաղաթելյանը եւ մեր մյուս գործընկերները, ինչպես նաեւ հայրենիքի փրկության շարժման շրջանակներում
Հայրենիքի փրկության շարժման շրջանակներում բազմաթիվ հայտարարություններ են եղել, բազմաթիվ փաստեր են նշվել, որոնք անշուշտ պետք է քննության առարկա դառնան։ Այդ ու նաև այն մեղադրանքները, ես կասեի նույնիսկ մանիպուլատիվ հայտարարությունները, թե իբր մինչև նոյեմբերի 9-ը ընդդիմությունը զբաղված է եղել բանակը կազմակերպելով, քաղաքական ինչ-որ ակցիաներ անելով, եթե դուք գետ 1 օրինակ մատնանշեք, մինչև նոյեմբերի 9-ի մասն եմ ասում։ Մինչև նոյեմբերի 9-ի մասն եմ ասում, եւ ես շատ ուրախ կդնեմ, որ ապագայում պարոն Քոչարյան, երբ որ ըստ էության գործերի քննություններ կլինեն, բոլոր այս հարցերը պետք է քննության առարկա դառնան, որովհետեւ առաջին կոչը անողը հայրենիքի պաշտպանությանը, առաջին կոչը, հենց առաջին իսկ օրը քաղաքականությունը մի կողմ թողնելու եւ ճակատում գտնվելու դաշնակցությունը եւ գործընկերներն են արել, ընդդիմությունը բացառիկ միասնականություն է ցուցաբերել մինչև նոյեմբերի 9-ը, եւ այսքանից հետո մեղադրանքներ հնչեցնել առանց դրա համար պատասխանատվություն զգալու, ես կարծում եմ ճիշտ չի։ Ավարտելով խոսքս, արգելի գործընկերներ, մեր բազմաթիվ խոսքեր, հայտարարություններ, արտահայտություններ այստեղից դուրս գալուց հետո կարող է շատերը մոռանան, բայց փաստը մնում է նա, որ այսօր մենք, դուք ավելի ճիշտ, հանձնաժողովը ընտրում է փոխնախագահ առաջադրված Հայաստան խմբակցության կողմից, ձեր իրավունքն է, բայց նաև ուզում եմ տեղեկացնել, որ ինչպես Տիկին Պողոսյանը ասեց, ոչ թե մենք պարտադրում ենք, այլ փոխանցում ենք մեր հանրության ընտրողների կամքը, որ շատ լավ, եթե ձեր ընտրողների կամքը դա է, որևէ խնդիր չի։ Դրամարան շարժում ենք առաջ ըստ իրավական մեր կանոնակարգի։ Տիկին Պողոսյան, շարժվենք, Տիկին Պողոսյան, ավարտական փուլում ենք։ Շատ լավ, դուք նիստից հետո կարող եք շփվել։ Գեղամանուկյան, խնդրեմ։ Գեղամանուկյան, խնդրեմ։ Այստեղ մի կարծիք հնչեց Բարոյ Ալեքսանյանի կողմից, որ բոլոր իշխանությունների ժամանակ դաշնակցությունը կոալիցիա է։ Չգիտեմ, 2009 թվականի սեպտեմբերի 6-ին ճիշտ այսօրը Բարոյ Ալեքսանյանը ինչ դիրքորոշում է ունեցել քաղաքական, թե ունեցել է ընդհանրապես, բայց 2009 թվականի ճիշտ այսօրը, ճիշտ այս ժամերին նույն Բաղրամյան պողոտան բազմամարդ էր։ Դաշնակցության կողմից կազմակերպած էր Զվարթնոց օդանավակայանից մինչև նախագահական պալատ բողոքի գործողություններով ընդդեմ Հայաստան-Թուրքիայի նախագահ Աբդուլլա Գյուլի ժամանման։ Եվ շուրջ 10 տարի դաշնակցությունը չի եղել որևէ կոալիցիայի մեջ, դեռ ավելին շրախկացրել է դուրը դուրս է եկել քաղաքական անկյունակարային տարաձայնություններ ունենալու համար։ Բարոյ Ալեքսանյանը կարող է իր կուսակցության ղեկավարներից շատերին, օրինակ Արայիկ Հարությունյանին, որը ակտիվ մասնակցում էր հայ-թուրքական հաշտեցման գործընթացում, հարցներ այդ ժամանակաշրջանի մասին, եւ հիմա նաեւ այսօրվա իշխանության եւ վարչապետի կողմից հնչեցող տեսակետը, թե Թուրքիան դրական ազդանշանները ցույց տալիս, մեր անհանգստությունը հենց պայմանավորված է դրանով, որտեղ դառը փորձառություն կա, թե ինչպես դրական ազդանշաններով Թուրքիան շարունակելու է իր ճշտամական գործողությունները։ Ինչ վերաբերվում է այստեղ հնչած կամավորական ջոկատներ կազմելու բան, գիտեք, պաշտպանության հանձնաժողովը, մենք շատ ավելի պետք է գործին խորամուխ լինենք եւ պատկերացնենք, ինչպես է ռազմական գործողությունների ժամանակ խաղաղ պայմաններում տեղի ունենում զորահավաքներ, տեղի ունենում զորակոչեր, ցավոք սրտի կազմավորված բանակը 44-օրյա պատերազմի ընթացքում փորձեցին վերածել ֆիդայական կամավորական խմբերի ձևավորված անկազմակերպ մի ուժի, բայց դա արդեն քննիչ հանձնաժողովի ժամանակ շատ հանգամանալի կխոսենք։ Ինչ վերաբերում է փակ օթին, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը կարծեմ հպարտանում էր հանրայինի եթերում, հպարտանում էր, ասում է, նախկինում չի եղել օթը փակ, հիմա օթը փակ է։ Ինչ վերաբերվում է, որ բանակը նախկինում, ճիշտ կլինի իստից հետո, օրինակ, մեր քննան գաղքին հարցնել, ո՞նց է եղել, սնունդից սկսած, ռազմատական տեխնիկայից եւ այլ, այսքանը։
Արթուր Խաչատրյան, պարոն Մելքոնյան, դուք էլի առիթ ունենալու եք, այնքան շփման առիթ եք ունենալու պարոն Մանուկյանի հետ։ Քանի որ իմ շփման հնարավորությունը մի քիչ ավելի սահմանափակ են, դիգնակի պարոնակ այդտեղ բազմաթիվ անգամներ նշեց բանակցությունները ձախողվել էին, ուր էին հասել եւ այլն։ Բանակցությունների ընթացքի մասին իհարկե բավականին կարծիքներ են հայտնվել, թե բանակցությունների այս կողմից, թե այն կողմից։ Ալևի հայտարարությունը կար, ես չէի ուզենա կասկածի տակ դնել այս կողմից եկած խոսքերը, անկախ դրանից թե ով արտահայտել եւ այն մյուս կողմին հավատալ։ Բայց հիշեցնեմ, որ այս տարվա հունիսի ներողություն, հունվարի 15-ին Միսկի խմբի ռուսաստանցի նախկին համանախագահ Իգոր Պապովը ի պատասխան պարոն Փաշինյանի հոդվացի հրապարակված հունվարի 5-ին Արցախյան հակամարտության ցակում, եթե չեմ սխալվում, հոդվացը կարդացնա Վերնագրի մի գուցե լավ չեմ հիշում, ժխտել է այն պնդումը, որ բանակցությունների սեղանին երբևիցե դրված եղել մի տարբերակ, որն ասում է վերադարձրեք 7 շրջան Ադրբեջանին, հանուն ոչնչի։ Այս ամեն ինչի հետ մեկտեղ ես ցանկանայի ձեր ուշադրությունը սևեռեմ նաև Արցախի Հանրապետության Սահմանադրության անցում այն դրույթների վերջին 175-րդ հոդվածին։ Եվ այստեղ շատ բան բոլորիս պարզ կդառնա, նաև կցրվի ոչ մի թիզականության միֆը, բանակցությունների ձախողման միֆը եւ մնացած ամեն ինչի։ Հիմա բանակցությունների մեջ տեխնիկան կամ եզրույթ, որը կոչվում է BATNA, Best Alternative to Negotiated Agreement, ձեռք բերված համաձայնության լավագույն այլընտրանք, այսինքն ինչ տեղի կունենա, եթե բանակցությունները ձախողվեին։ Հիմա այդ ձախողված բանակցությունների լավագույն այլընտրանքը նայեք, լավ, եւ նայեք այն իրավիճակը, որտեղ մենք այսօր հայտնվել ենք, եւ պարզ կդառնա, թե ձախողումների, լավ, թե ինչ նշանակում ձախողում բանակցությունների ձախողում, ներողություն եմ խնդրում, ուղղակի մի հատ նայեք, կան ամենավատ տարբերակում նույնիսկ մենք ունենայինք շատ ավելի լավ վիճակ, քան թե ունենք այսօր։ Եվ ինչպես բանակցություն չէ, Արցախի մասին է խոսքը, ոչ թե բանակցությունների մասին, որտեղ բանակցությունների նյութն էր Արցախը։ Եվ վերջապես պատասխանատվության մասին, այստեղ գործընկերս նշեց, որ դաշնակցության վաշտերակամավոր գնացին, եւ ես պատերազմի վերջի փուլին կուզեի անդրադառնալ, երբ հայերենի քերկության շարժում ուղղակի կոչ արեց ստեղծել ռազմաքաղաքական շտաբ։ Դա իրականում ոչ այլինչ էր, քան թե պատասխանատվությունը կիսելու կոչ, որովհետեւ մենք հասկանում էինք, որ օրվա քաղաքական իշխանության վրա դրված է բավական ուսերին դրված է բավականաչափ մեծ պատասխանատվություն եւ բեր, եւ շատ դժվար կլինի միայնակ այդ բերը կրել, եւ դա ուղղակի մեր մեկնած ձեռքների դեպ ասեմ, որ այդ հայտարարության մեջ, որ դաշնակցությանն էին վերագրում, դաշնակցությունը իր համար տեղ չէր պահում, որովհետեւ ոչ մենք նախկին նախագահ ենք ունեցել, ոչ վարչապետ եւ ոչ էլ պաշտպանության նախարար։ Հավ այնպես որ եթե մի անգամ էլ ասեք, որ դուք պատասխանատվությունից փորձեցիք խուսափել եւ այլն, այս ամասին չխոսքը, պարոն Ալեքսանյան, ուղղակի հիշեք նաեւ այդ բարի կամքի ժեստը, որի նպատակն էր գոնե այդ վճռական օրերին համատեղ փորձել ինչ որ ելք գտնել։ Շնորհակալություն։ Մինչև եզրափակիչ ելույթին ասնելը, ես ինքս ելույթ ունեմ, պարոն Խաչատրյան, դաշնակցություն ունեցել է պաշտպանության փոխնախարար, գլխավոր շտաբի պետի տեղակալ, դաշնակցական շատ զինվորականներ են եղել առանց բանի, հրաժարվել են դաշնակցությունից, Արտուր Աղաբեկյան, Խաչատրյան, Տիրան եւ այլն։ Ինչ վերաբերում է պարոն Աբրամյան, դուք տեսակետ ասացիք, որ արտահերտ նիստերը պետք է պաշտպանության հանձնաժողովը այլ օրակարգերել ներառի, անպայման դուք ճիշտ եք, եւ դա մեկը մեկին չի խանգարում։ Հիմա սա մեր կանոնակարգ օրենքից պարտադրված քայլեր են։ Հայաստան Դաշինքը ինքն էլ պետք է ընդառաջ գնա նաեւ այն ամբողջական տրամադրությունները, որը տիրում է նաեւ մեր հանձնաժողովում այս քննարկումների ընթացքում։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստան Դաշինքը ունի հնարավորություն այլ տեխնացու առաջարկելու, որտեղ այստեղ նկատեցիք, որ պարոն Ղազինյանի տեխնացության հետ կապված խնդիրներ կան։ Իմ համար կոնկրետ խնդիրը այս գրառումը։ Դա խոսում է այն մասին, որ պարոն Ղազինյանը այնուամենայնիվ երրաբլուրի արժեքը չի գիտակցում։ Չի գիտակցում պետության կառավարման մեջ սահմանադրական կարգի հետ կապված խնդիրները, որտեղ երրաբլուրում գտնվում է Հայաստանի Հանրապետության վարչապետը, որը ապօրինի չին տրված, ինքը խոնարհումով գտնվում է երրաբլուրում, եւ բոլորս պետք է լինենք այնտեղ։ Մեկնաբանել սա որպես մարդասպանի այց իր զոհերի շիրիմին, կներեք,
եւ նման տեսակետ ունեցող դասախոս իրավաբանական ֆակուլտետի, ինչպես պարոն Խաչատրյանը ասաց, բարձր գիտելիքներով իրավաբանի, ուրեմն մասին է խոսքը գնում։ Եվ ուզում եմ հիշեցնել նախկինում Սերյան Սարյանի հնչեցրած մի տեսակետ եւս։ Հիշում եք Արամանուկյանը ինչ ասաց։ Դու այ Արամ ջան, դու ինտելիգենտ տղա, քաֆուր ախր քո համար չէր, այ ախպեր ջան։ Պարոն Ղազանյան, դու դասախոս տղա, շիշը քո համար չէր։ Շիշ մի շպրտի, դու շիշը բռնի, թե քո քեզ խփեց։ Ճիշտ հասկացի, ընդունի այդ սխալը, որովհետև վաղը գնալու ես լսարան, Արտու ջան, դու եւ եմ ասում, որովհետև մենք իրար վաղուց ենք ճանաչում։ Ուսանողներից ներողություն խնդրի, ասա ես սխալվել եմ, ես շիշտի շպրտեի, ուղությունն էլ սխալ ես ասում, մեհեր ինչ կպներ, մեհերից հետո էլ կարար լիներ, ընդհանրապես ուղություն չկար, դու բոյով տղա էիր, այդ բոյի մեջ հիմա օդի պաշտպանվածությունից ես խոսում, հոսա Բայրաքթար բռնող չենք, ինչ եմ ուզում, սա էքսպրոմտով, նախ պետք է հանդուրժենք իրար, պարոն Մինասյան, Դոնթի բանաձևը մենք հարգում ենք, հարգում ենք Հայաստան Դաշինքի ներկայացրած թեկնածուի ձեր ուրեմն իրավունքը, բայց նաև պարոն Աբրամյանի ասացին եմ, եկեք այս հարցն էլ բանանենք, մի հատ էլ ձեր մեջ փորձեք, գտնեք, դուք ունեք, լնայք ինչ, թեկնածուներ ունեք, չէ, չէ, հիմա, ուրեմն ես էլ ասում եմ, որ դուք էլ մտածելու բան ունեք, մտածեք, մենք չի խանգարում, մենք մեր աշխատանքները շարունակելու ենք, հինգ օր հետո անընդհատ կրկնենք, այլ ես ելույթներ էլ գուցե չեն լինի, այդ դեպքում նաև օրենք ասում է, այսպես հավերժ կարողություն գումարման, բանը ավարտվի, բայց մենք Տիգրան Աբրահամյանի բարձրացած խնդիրները չենք կարող անտեսենք, առավել ևս, որ այդ խնդիրները վերջին հաշվով կարգավիճակը չի պատգամավորի հիմնական գործիքը, դա պատգամավորի կարգավիճակ, ոչ թե նա տեղակալի կամ նախագահի, նախագահը կազմակերպում է աշխատանքը, ինչքան էֆեկտիվ կազմակերպի, այնքան մենք շատ ավելի լուրջ խնդիրներ լուծած կլինենք, Գեհամ Նազարյան ջան, այդպես է, այնպես որ, ուրեմն հիմա ես իմ տեսակետ ենա, որ լսելով պարոն Ղազարյանի ընկեցվածքը անսխալականության և այնպես է ներկայացնում գլխավոր շտաբի իրականացրած որոշումները, որ ինքը այնտեղ ոնց որ նստած լիներ, ես լինելով հանձնաժողովի ներկա բավականին լայն լիազորությունը ասեմ ձեզ, նաև կենսագրությունն է պարտադրել դա, ես եղել եմ և գլխավոր շտաբում, բայց այն որ այսպես էր, չեղավ ես, բանակը, զորակոչը, աշխարազորը, այդի կհասկանանք, երբ որ կմտնենք քննություն իրականացնող փուլ, եկեք հենց թեկնածուի հետ կապված, որտեղ ներկայացված թեկնածուի հետ կապված, ինչ-որ տեսակետները չեն համընկնում, բայց տեղը ձերն է, ես կիսում եմ իմ ընկերների կարծիքը, ինքս այսպես կոշտ դիրքերում չեմ եղել սկզբնական պահին, ես ինքս էլ Քրիստինեի կոշտ դիրքերին եմ դարձել գործընկեր, ես ինքս էլ պարոն Ղազենյանի թեկնածությանը դեմ եմ քվեարկելու այսպիսի բազմաթիվ գրառումների պատճառով, որտեղ Եռաբլուրը մեզ բոլորիս համար դա այն սրբավայնն է, որտեղ բոլորս 5-րդ ալիքից եք դուք, այո, Տիկին Պողոսյան, ես ավարտում եմ, ես խնդրում եմ չխանգարեք, Տիկին լրագրող, օպերատոր, չխանգարեք, ուրեմն մենք բոլորս մեր ծնկները պետքա ծալվեն այստեղ, եւ որակել ծնկների ծալվելը քրեա իրավական ինչ-որ բանի հետ, ինչպես Խաչատրյանը 104 հոդվածի հետ, իմ համար դա էլ ընդունելի չէ, ծալվի և մեր երկրի դուռը բացվում է այսօր Եռաբլուրով, ճիշտ է ցեղասպանության, հա, ցիցեռնակաբերդ ունենք, բայց Եռաբլուրը ինքը եկել է այդ նույն տիրույթում, եկեք զուս լինենք մեր գնահատականներով և անսխալականությունը մերժենք, պարոն Ղազենյան, եզրափակիչ ելույթի համար ձայնը տրվում է ձեզ, խնդրեմ. Սա արդեն երկրորդ անգամ է, որ ինձ խոսք է տրվում եզրափակիչ ելույթով հանդես գալու պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի, դեք ինքը իրենից որևէ այդպես արժեք ըստեղության պաշտոն չի ներկայացնում, որովհետև ոչ մի լիազորություն, ոչ մի արտոնություն, առավելություն, չէ, իրականում ճիշտը խոսենք, եկեք, հա, որովհետև մեծ հաշվով փոխարինում է նախագահին, միակ հիմնական գործառույթը ըստեղության դա է, ինչևէ, նախագահնափոխարինելի է, ինչի մասին է խոսքը, հա, ինչպես նախագահն, այնպես էլ նախագահի տեղակալի թեկնածուն է փոփոխելի, ինչևէ, դիմա դա ժամանակը ցույց կտա, թե ինչ է, ես գիտեք
Քանի որ ես չի ցանկանա, որպեսզի մենք հիմա մտնենք ապագայում ստեղծելի քննիչ հանձնաժողովի գործառույթների դաշտ եւ այստեղ սկսենք քննարկել, թե կանոնավոր բանակի առկայության պայմաններում որքանով էր նպատակահարմար եւ խելամիտ ուղարկել առա 3-4 օրը աշխարհազոր, դա արվում է, որ բանակ չի լինում։ Դա եղավ 90-ականների սկզբներին, բանակ չունեինք, աշխարհազորը կրվում էր, ձևավորեցինք բանակ, պատերազմը հաղթեցինք։ Հետո ինչպես տեղի ունեցավ, որ բանակը վերածվեց աշխարհազորի, պատերազմը պարտվեցինք։ Սա գնահատական է ստեղծան, եւ երկրորդը ռազմական գնումների պլանի փոփոխությունը, որտեղ նախատեսված են եղել ժամանակակից հակաօթային պաշտպանության համակարգեր ձեռք բերել, փոխվել է եւ դրա փոխարեն ձեռք է բերվել այլ տեխնիկա։ Ինչևէ, սա եւս քննարկման առարկա է, որը պետք է դառնա քննիչ հանձնաժողովի նյութ, եւ ուրեմն սրա մասին, եւ գիտեք, ես մի բան եկ ուզեի խոսել, որպեսզի իշխանության մեջ ավակ սերնդի ներկայացուցիչները, ավելի հաճախակի խոսեին կրծեր սերնդի ներկայացուցիչների հետ, նախկինում տեղի ունեցած երևույթների մասին, երբ որ հատկապես այդքան ցավոտ եք տարել 21 թվականի փետրվարի 20-ի գլխավոր շտաբի հայտարարությունը, ապա միջ այդ նաև պետք է հասկանայիք, որ դա ընդամենը հայտարարություն է եղել առանց որևէ գործողության, ապա նախկինում եղել են գործողություններ այդպիսի։ Եղել են տանկեր, 96 թվականին տանկեր են եղել, 97-98 թվականին իշխանությունն է փլուզվել, մեծամասնությունն է փլուզվել, եղել է 2008 թվական, երբ որ գործող պաշտպանության փոխնախարարն անդիմության հետ գնացի, երկու փոխնախարարները, հիմա գիտեք սրանք երևույթները, լավ է թե վատ է, ես չեմ ուզում գնահատական տալ, բայց քանի դեռ սրանց գնահատականներ չենք տվել, հիմա փետրվարի 20-ի հայտարարությանը տենց առանձնապես սրտի տենց շատ ծանր տանել, իմ կարծիքով այդքան էլ բան չէ, ընդհանրապես հայտարարություն է եղել եւ դրան որևէ գործողություն չի հետևել։ Ես նախորդ անգամ ասացի, որ բանակ ունի խնդիրը ապահովել երկրի տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը եւ ուրեմն երկրի անվտանգությունը, եթե կա սպառնալիք, պետք է չեզոքացվի եւ ներքին եւ արտաքին, դա բանակը իր խնդիրն է ստեղծան լուծել։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովի նախագահի տեղակալին, ապա ես նշեցի արդեն, թե ինչպիսի մոտիվացիա եմ ունեցել հանձնաժողով գալով եւ ինչպիսի առաքելություն պետք է իրականացնեմ, եթե իհարկե մեծամասնությունը կստանձնի պատասխանատվություն հանձնաժողովի աշխատանքների բնականոն ընթացքը ապահովելու համար, որտեղ ամեն դեպքում իշխանությունը մեծամասնություն է եւ նրա վրա է դրված հանձնաժողովի բնականոն աշխատանքների կազմակերպումը եւ իրականացումը։ Եվ նախագահի տեղակալի այսպես կոչված պաշտոնում ընտրվելուց հետո անելու եմ այն, ինչ անելու եմ սովորական անդամի պայմաններում եւ հետամուտ եմ լինելու։ Իսկ ինչ վերաբերվում է անսխալականության, բոլորս է սխալական ենք, պարոն Քոչարյան, բոլորս ենք սխալվում, բոլորս ենք սխալվում, միգուցով հաճախով ավելի քիչ, բայց մի բան եմ նաև ուզում, ուզում եք 107-ով, ուզում եք 107 պլյուս 1-ով, եթե տենց է ձեր կարծիքով է ճնշման մեխանիզմով հասնելու եք կոտրելու, ապա դա ուղղակի չի ստացվելու, դա ուղղակի հնարավոր չի, ես ունեմ համոզմունք եւ այդ համոզմունքին գնալու եմ ընդառաջ, գնալու եմ դրանք մեր հասարակությանը հուզող հարցերի պատասխանները տալու, արդեն ասեցի, ամենաերջանիկ մարդը կլինեմ, եթե ես խալդուս գամ ես հարցում, ինձ համար դա ողբերգությունն է, եթե ես կարծում եմ, վստահ եմ, պնդում եմ, որ երկրի ղեկավարությունը պետական դավաճանություն է գործել, ես ուզում եմ մերժեմ դա ինքս իմ մեջ, ուզում եմ մեր քաղաքացին ասել, որ ժողովուրդ ջան, տես բան չի եղել, ես ինքս համոզվեցի ու ես ներողություն եմ խնդրում դրա համար, ես դա եմ ուզում ընդամենը, տվեք հնարավորություն դա անելու, կտաք հնարավորություն, կփորձենք միասին աշխատել, չէ, հետևաբար կշարունակվի այս ամեն ինչը, շնորհակալություն։ Ամեն ինչը չհասկացա, ինչա, բայց դուք падգամավոր եք եւ պետք է աշխատեք որպես падգոն, առանց կարգավիճակի, կարգավիճակով չտպեցու։ Բայց ամեն դեպքում ես դնում եմ քվեարկության, ովքեր են կողմ Հայաստան խմբակցության կողմից, պաշտպանության ապահովության հանձնաժողովի նախագահի տեղակալ Արթուր Ղազանյանի հաստատմանը, կողմ, դեմ, պարոն Ղազանյան, ես կարծում եմ Ռոբերտ Քոչարյանը կներկայացնի կամ հերթական տեխնացուին կամ նոր տեխնացուին։ Բայց կներեք, շատ լավ, առաջնորդը ոնց որ Ռոբերտ Քոչարյանը, դրա համար շատ լավ, շնորհակալություն։